Ողջույն լայնուս գետեմ կայքի արգարժան այցելուններ։ Ներողություն ենք խնդրում այսքան ուշ եթեր մտնելու համար։ Ուղղակի չէր կարելի չնայել այսօրվա ազգային ժողովի հարց ու պատասխանը եւ այդ հարց ու պատասխանի ժամանակ տեղի ունեցած այդ բոլոր երևույթները։ Գիտեք, անչափ կարևոր էր այսօրվա նիստը, ես կարծում եմ, եւ շատ ուսանելի։ Որտեւ երբ որ մարդկանց բան ես ասում, այդ մարդկանց թվում է թե իրանք այնքան խելոք են, այնքան հանճարեղ են, որ իրանք այդ ասելու կարիքը չունեն, իրանք ամեն ինչ գիտեն, իրանք տիեզերանավ են, իրանք սուզանավ են եւ հայտնվում են ահա այսպիսի վիճակում։ Նիկոլը միամիտ տղա չի։ Նիկոլը ի տարբերություն շատ շատերի, շատ լավ հռետոր է, շատ լավ հաշվարկ է անում, շատ լավ գիտի բոլորին, շատ լավ գիտի ում ոնց կարող է նեղացնել, ում երբ կարող է նեղացնել։ Այնց որ ես ուզում եմ հասկանալ ընդդիմադիր падգամավորները, որ գնում են ընդ փորձում են հանրության մոտ ցույց տան, թե իրանք տեսեք ինչքան հզոր են, ինչքան ուժեղ են, ինչքան լավ հարցեր են կարողանում տալ Նիկոլ Փաշինյանին, եւ տեսեք Նիկոլ Փաշինյանը այդ համարցակ հարցը տվին, որ ընկնում են գյուղերով, քարոզ են անում։ Ընկերներ, հիմա եթե ձեզ թվում է այսօր այս կադրերը ցույց կտան, հիմա մենք էլ ցույց կտանք, որ Նիկոլը զայրանում է, որ Նիկոլը ջղայնանում է, որ Նիկոլը ինչ-որ բաներ է ասում, որոնք օրենքի ու համադրության շրջանակներում չեն, եւ անպայման այդ ինքը այդ ասածների հետևից գնալու է, ու շատ շատերը դրա հետևանքները տեսնելու են։ Այսինքն ընդդիմադիրներին թվում է թե իրանք ինչ արեցին։ Ու տեսեք շատ հետաքրքիր է։ Կա падգամավորների մի կատեգորիա, որոնք լուռ են, որոնք հարցեր չեն տալիս առանձնապես, որոնք իրավիճակ չեն սրում առանձնապես, որոնք այնց նույնիսկ այդ պահին կարող է դահլիճել չգնան, բայց կան падգամավորներ հատկապես իքական սեռի ներկայացուցիչներ, ուրեմն որոնց կարծեք թե նախորոք նախապատրաստում են, որ այ դուք հարցեր եք տալ եւ կան որոշ տղաներ, որոնք սրտանց ուզում են որ հարց տան, բայց տված հարցի ոչ բովանդակությունը, ոչ դրա ընկալումը հանրության մոտ այնպես չի, ինչպես իրանք պատկերացնում են։ Եվ նորից եմ կրկնում, դրա արդյունքում տեղի ունենում այն ինչ տեղի ունեցավ այսօր, որտեղ ես նորից եմ կրկնում, եթե ոմանց կթվա, պահի տակ, որ դրանից ընկավ Նիկոլի վարկանիշը իրանցը բարձրացավ, իրանք եւս մեկ անգամ կարողացան ցույց տալ, որ ահա տես Նիկոլը խոցելի է, ոչ։ Սա բարձրացնում է Նիկոլի վարկանիշը։ Եվ այն ինչ որ ինքը ասեց, որ գյուղերում իրանից ինչ են պահանջում, որ եթե մամուլով եք ուզում մամուլով գնալ, ապա այդ մամուլով ինչ հետևանքներ կարող է ունենալ եւ այլ եւ այլ եւ այլ։ Եվ դրան մեջ բաներ կա, որ ինքը ճիշտ էլ է ասում։ Ինչքան էլ դա կընդունեք, չեք ընդունի, ինքը լավն է, վատն է, մենակ մամուլի հետ կապված։ Տեսեք, ոչ մեկը live news-ի նման քննադատաբար չի մոտենում բոլոր հարցերին։ Որևէ մեկը չասի, որ իր կայքը ավելի ուրեմն համարցակ է եղել, ավելի չգիտեմ ինչ է եղել, ավելի մենք 18 թվականից այս ոչի մեջ ենք եղել, բայց քավլիցի մեր live news-ին որպես լրատվամիջոց որևէ մեկը որևէ բան չի ասել։ Սա էս ազնվոր են, խոստովան է։ Չնայած մենք ամեն ինչ կատարում ենք օրենքի շրջանակներում, հարկերի առումով, գրանցված մեր լրագրողների առումով, բոլոր առումներով։ Բայց իսկապես մեր նկատմամբ ոչ մի, իմ նկատմամբ անձամբ, որպես բաներ եմ ասել, որ սրտներին դուր չի եկել, դրա հետ կապված կան քրեական գործեր։ Բայց այն, որ live news լրատվական միջոցի նկատմամբ որևէ բան չի եղել, դա սա փաստ է։ Եվ սրա դեմ որևէ մեկը չի կարող գոնե ինձ ասել, չէ, գիտես Կարնիկը, տենց չի, էլի նորից սահմանափակում են իմ հրապարական տարածելու հնարավորություն չունեն պարոն Ղազարյանն, այնց որ իսկ դրա փոխարեն ուրեմն ընդդիմադիրները մեր այ Էդգար Ղազարյանի ու Նարեկ Մայլյանի
բանի հետ կապված, նախաձեռնության հետ կապված նստում են, մտածում են, թղթի վրա գրում են, հետո կարդում են։ Ունենց պոզա են ընդունում, որ կունես ջահելներին հետ պահեք, հետո դες լավ տղա եք, լավ հարցեր եք կարողանում տալ, լավ գլխի եք ընկնում, թե ինչոց է։ Գնացեք դալիճ, դուք այդ հարցերը տվեք եւ այս աղջնակներին մի դրեք հարվածի տակ։ Էդն եմ պարզ ասում։ Երեսներիդ։ Հա Գառնիկը հասկացանք, նեմ երկուքի եկան հասկացանք, որ հա, բայց ինչ եք աղջիկին դեմ տվել, աղջիկի հետևը թաքնված, մի խոսքով չեմ ուզում ավելի ծանրանալ, դրա փոխարեն պետք է գործ անել։ Կամ դուք պիտի չթողնեիք, որ այդ մարդը երբևէ ամբիոնին մոտենար, պրոստը չթողնեիք։ Կամ պիտի համակարգված բոլորդ շատ գրագետ, նախորդ մշակված հարցադրումներով 38 տել գրանցվեիք ու այդ հարցերը տայիք, կամ այս PR ակցիաները, որ փորձում եք այդ ձևով PR, Նիկոլը դրա տակից շատ հրաշալի դուրս է գալիս։ Պարոն Ղազարյան, մենք միասին նայում էինք այդ կադրերը։ Նախ ձեր տպավորությունը, հետո կցուցադրենք, թե ցուցադրենք, նախ ձեր տպավորությունը կուզենայինք երկու։ Դե այն ինչ որ տեղի ունեցել, դա չի կարա տեղի ունենա խորհրդարանական երկրում։ Որովհետև խորհրդարանական երկրում կառավարությունը հաշվետու է ազգային ժողովին։ Եվ հարց ու պատասխանը, որի նպատակով ազգային ժողովում էր գտնվում Նիկոլ Փաշինյանն եւ կառավարության անդամները, այդ ազգային ժողովի կողմից կառավարությանը վերահսկելու ինստիտուտներից մեկն է։ Դա պարտադիր պայման է, որ պիտի ամեն քարոզային իրան գնան եւ պատասխանեն իրենց ղեկավարների, այսինքն ազգային ժողովի падգամավորների հարցերին։ Դա էլ է վերահսկողության ձև։ Բայց Նիկոլ Փաշինյանը падգամավորների հետ նենց է խոսում, ու դե կապ չունի, որ խմբակցության падգամավորներն են։ Որ ինքն է դրանց ղեկավարը, հասկանում եք։ Այդ զգացողությունը իրան տվել են ազգային ժողովի падգամավորները, այսինքն այդ ազգային ժողովի նիստում է կատարվածը մի բանի վկայությունն է, որ մեր երկրում սահմանադրական կարգը տապալվել է։ Հիշում եք Նիկոլ Փաշինյանը ինչ դիտողություն արած մի ժամանակ բանին, գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանին։ Ասում են, չկա մատը թափ չտաս, դե դու ստե ինչես եկե, որպես հաշվետու մարմին ես, չէ՞ եկե։ Բայց ինքը այսօր ոնց է վերաբերվում այն մարմնին, ում առաջ ինքը հաշվետու է, ինքը գնացել է որպես հաշվետվություն ներկայացնող։ Ոնց է խոսում։ Բայց ես կբռնեմ, կտանեմ ստեգրոսիկ դու ոնց կբռնես, ոնց կտանես դու, ինքը եկել է դրանց հաշվետվություն տալու։ Այդ իրավունքը գիտեք ինքը ինչից է վաստակ է, որովհետև իր դիմացը նստածը կապ չունի, որ խմբակցության падգամավորներն են։ Իրան այդ իրավունքը տվել են։ Որովհետև նրանցից ոչ մեկը մինչև հիմա անվստահություն հայտնելու նախաձեռնություն չի ցուցաբերել։ Թեկուզ մենակ այս հերիքեր, որպեսզի անվստահություն։ Եթե վաղը իրանք, այդ իրանց հայտարարությունները խմբակցությունների չխմբագրեն, չվերանայեն, ու վաղը առավոտ շուտ սկսեն վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց, իմիջիայլոց շատ խորհրդանշական օր է վաղը։ Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելու օրն է։ Ու եթե իրանք վաղը չեն սկսում Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց, ուրեմն վաստակել են այն վիճակը, որում այսօր իրանք հայտնվել էին։ Այդ իրանք են այդ հնարավորությունը տվել։ Եթե Հայաստանում ուներ ֆունկցիոնալ պարլամենտ, այդ պարլամենտում հաշվետվության գնացող որևէ հանրային ծառայող, որևէ պաշտոնյա, ուզում եմ վարչապետը լինի, ուզում եմ նախարարը լինի, ով են դրանք, այս երկրի սահմանադրության ազգային ժողովին հաշվետու հանրային ծառայողներ։ Բայց դա ո՞նց է իրեն պահում, որպես հանրային ծառայող, որևէ ենթակա տեսել եք իր ղեկավարը տենց խոսի։ Որտեղ խախտված է հարաբերությունների ձևը, իրանք են հանդուրժում, իրանք են թույլ տալի։ Սա մեր պարլամենտ չունենալու հետևանքներն է։ Հիմա մենք իրաց գնացել ենք ասում ենք վարչապետին անվստահություն հայտնենք, հələ ո՞նց են արձակվել մեր վրա։ Հələ Հայաստան խմբակցությունը ո՞նց է արձակվել մեր վրա, ո՞նց է դուք ասում եք Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնի։ Նիկոլ Փաշինյանն էլ տենց է խոսում իրանց հետ։ Որովհետև իրանք Նիկոլ Փաշինյանի վրա չեն արձակվում, մեր վրա են արձակվում։
Թե մենք չենք համարցակվե ինչ ասի աղվանը, գրել եմ մոտս այն նժերը, որ բաներ ենք անում, լեկտիություններ ենք անում, ինչ ենք, դրան առանձին կանդրադառնա։ Ես լեկտին եմ, ըստ Աղվան Վարդանյանի, Նիկոլ Փաշինյանն էլ, այն պաշտոնյանա, որին հիմա չի կարելի, պետք չի, նպատակահարմար չի, ժամանակը չի, միջավայր չկա, սա նորմալ է, ոսկա տոտես մնա, մնացել է, իսկ ձենը չլսանք այսօր, Նիկոլ Փաշինյանի ղժժոցի ժամանակ, թե վախենում զբաղված էր, թե վախենում որ իրան կասի փորդ տնգել ես, նստել ես, Չէ կոռուպցիայի հարցեր անմիջապես։ կոռուպցիա, բայց հիշացնենք ինչ ձևի նախարար ա եղել, Ինչ նախարար է եղել հատկապես։ Դե հիմա այդ դրվագներից այն մի հատ բան դիր Հայկ ջան։ Հետո նույնիսկ վերադառնանք տաղավար։ Դահլիճում էիք, հստակ լսեցիք ես ինչ ասեցի։ Եթե դահլիճում էիք, հստակ լսեցիք ես ինչ ասեցի։ Երկրորդը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը հստակ արտահայտվեց։ Եվ դուք ուղիղ սուտ եք ասում, ասելով, որ մենք այն ճանապարհները, որոնք այդ վիճակում են, այդ ճանապարհները չեն ընդունվում, նրանց համար չի վճարվում։ Լավ։ Ավտոն ջարդվում է, դրա համար էլ կան մեխանիզմներ եւ հետևանքներ։ Եվ դա այո, նաեւ նրանից է, որ ես ասում եմ, որ ժողովուրդ ջան, հերիքա ասեք, որ մենք հազարամյակների շինարար ենք, մենք ճամփա սարքել չգիտենք, դպրոց սարքել չգիտենք, շենք սարքել չգիտենք։ Հիմա ինչի մասին եք խոսում, էտումից եք եկել ինչ եք բողոքում։ Այսինքն ճիշտ եք անում, մենք ենք բողոքում, դուք եք բողոքում։ Երկրորդը, ասում եմ, երկրորդը, հպարտանալ ինչ։ Խաչատրյան կարող եք խոսել։ Մի րոպե կթողեք խոսամ։ Հպարտանալու բան կա, որ երկրում 2018 թվականին տեղի ունեցած ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության արդյունքում Հայաստանը մամուլի ազատության համաշխարհային ինդեքսում 34-րդ տեղն է։ S1 սա հպարտանալու բան է։ Երկրորդը, ասում եք բացահայտումը սկսվում է հրապարակայնությունից։ Երրորդը, բոլոր են դեպքերում, երբ որ քրեական պատասխանատվության ենթակա մարդ կա, բոլոր այդ դեպքերում քրեական պատասխանատվության մարդը կենթարկվի։ Չորրորդը, Հայաստանի Հանրապետությունում մամուլը չի դատական իշխանությունը։ Հայաստանի Հանրապետությունում կա դատական իշխանություն, որ մամուլի հոդվածներով գնայինք, հիմա ձեզ կախաղաններ էինք անել եւ Հայաստանից արտաքսել էինք ընդհանրապես։ Այսինքն մամուլ, բայց ձեր մասին ինչ են գրում մամուլի հոդվածներ։ Դուք ընդհանրապես ինչ եք ասա, ձեր մասին գրում եք, որ դուք օտարերկրյա շպիոններ եք։ Ինչ գործ ունեք դուք ես դահլիճում ընդհանրապես նստած։ Մամուլի հրապարակումներով առաջնորդվեմ, սաղից պետք է տանեմ լսեմ ԱԾ-ի պատվալը, որ մամուլի Առաջինը դու պետք է գնաս ու դու կգնաս։ Հերիքա մամուլի բան անես։ Մամուլը ձեր մասին ինչա գրում։ Ինչա գրում ձեր մասին մամուլը։ Գրում է որ օտարերկրյա գործակալ եք, 5-րդ տանիվ եք, ազդեցության գործակալ եք մամուլը։ Մամուլի գրածների նստեք տեղները ձեններդ կտրեք, ներվերս էլ չուտեք։ Ասի վերենգի տեղը տասի ներվերս չուտես։ Խնդրեմ, ուրեմն այս վիճակն է եւ մարդը լավ է անում, ինչ ուզում են էլ անում է, եւ նույնիսկ եմ կրկնում, լավ է անում, դուք այդ հնարավորությունը այս մարդուն տվել եք, հա, մեկ անգամ փորձել եք ինչ-որ մի բան, գլխներիդ կերել եք ու խելոք նստել եք տեղներդ, հիմա էլ ընտրական ժամանակներ են մոտենում, քանի որ հայտարարել եք, որ արտահերթել, հերթականել Նիկոլի հետ գնալու եք ընտրության, ինքը ձեր հարց ու պատասխանն արդեն օգտագործում է շատ գեղեցիկ
Եվ կտեսնեք, որ կպարզի, որ ինքը հենց այնց օդի մեջ չի խոսում։ Իր ասածները անպայման հետևանք ունենալու են։ Եվ ձեր մեղքու։ Խնդրեմ բան Ղազարյան, դուք էս Ուրեմն նայեք, ասենք ազգային ժողովի նախագահի ֆունկցիան ազգային ժողովի աշխատանքների բնականon ընթացքը ապահովելն է եւ նաեւ ազգային ժողովի падգամավորների պաշտպանությունն է։ Վարչապետը կանգնած, վարչապետը, ես ասում եմ, մեր երկրի սահմանադրություն, ենթակա մարմինն է, ազգային ժողովը ընտրովի մարմինն է, որը ձևավորում է կառավարություն եւ կարա փոխի այդ կառավարությանը։ Այդ կառավարության ղեկավարը ազգային ժողովի հաշվետու պաշտոնյան, ազգային ժողովի ամբիոնից падգամավորին ասում է վերենգի տեղդ, ու ազգային ժողովի նախագահը չի սաստում վարչապետին։ Ասի պարոն վարչապետ, չի, ասենք, եթե Հայաստանում էր նորմալ ազգային ժողովի նախագահ, դա ասած ձեզ կարգի հրավիրեք, նիստը ես եմ նախագահում, ես եմ որոշում։ Այդ իրավասությունը ով պիտի նստի, ով պիտի կանգնի, ով պիտի խոսի, դրված է նիստը նախագահողին, ազգային ժողովի նախագահին։ Վարչապետն ասում է падգամավորին վերենգի տեղը, դա ներվերից մի կայքայի բան։ Կարող է դա ազգային ժողովի նախագահի ցանկությունն էլ է, որ վերենգն էլ է ասեց վերենգի տեղը։ Ինքը հետագայում կտեսնեք, որ ինքն ինքը պիտի թույլ չտա, որ падգամավորը տենց խոսի։ Ինքն էլ է ասում։ Այսինքն ինչ է պարզում, որ այն ինչ որ մենք տեսել ենք, որ դա ազգային ժողով չի, դա ազգային ժողովի նախագահ չի, դա վարչապետ չի, խուլիգանների հավաքածու է, այդքան բան։ Խուլիգանների մի հատ թայֆ է։ Նստել այսօր հասկանում եք մեր երկիրը ղեկավարում է մի հատ խուլիգանների բանդա, որոնք պետություն, քաղաքական, ասեք օրինակ, որ նայես մեր երկրի օրենքները, այնտեղ կա էթիկայի հանձնաժողով, բարեվարքության նորմեր, հանրային ծառայության բարեվարքության նորմեր, հանրային ծառայության մասին օրենք, падգամավորի կարգավիճակի մասին օրենք, ասես օրենքներ կան, էթիկայի նորմեր կան, չեմ ասում էլի քաղաքավարություն, դաստիարակություն, ով ումա դաստիարակ է, ինչ այլ է։ Պարոն Ղազարյան, թող դիմացինը թույլ չտա, որ իրան չասեն վերենգի տեղը։ Այդ դիմացինից է գալի, այո։ Այդ կադրերն էլ ունենք, որ Ալենն է Սիմոնյան ասում վերենգի տեղը։ Այդ կադրերն էլ խնդրում եմ դիր մի հատ։ Լրություն դալություն։ Վախի, լրություն։ Նստեք, մամուլի հրապարակումների մասին բան ասեցին, դուք սկսեցիք ջղաձգվել, նստեք։ Տիկին Վարդանյան, դույով կգնաս քո ղեկավարի հետ կխոսաս։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ դույով չխոսաս։ Ուրեմն դույով չխոսաս։ Նստի տեղդ, դույով չխոսաս։ Եղավ։ Դույով չխոսաս։ Ասում եմ դույով չխոսաս։ Չափերիդ մեջ մնա, դույով չխոսաս։ Դուրս կշպրտեմ քեզ այս դահլիճից։ Դուրս կշպրտեմ քեզ։ Ասում եմ դուրս կշպրտեմ, նստի տեղդ։ Դույով չխոսաս։ Ես միջև իշխանություն ունենալել եմ քո հետ տենց խոսացել ու քո շեֆերի հետ եմ տենց խոսացել։ Ընդմիջում։
Խնդրեմ, ընդմիջումից հետո բնականաբար շարունակվում է, էլի արտահայտություններ են լինում, այնտեղ Նիկոլը եւս մեկ անգամ շատ խիստ կոպիտ ուրեմն արտահայտվում է, եւ նույնպես են կրկնում, դրա ամբողջ իրավունքը Նիկոլ Փաշինյանին տվել է ահա այդ ընդդիմությունը։ Եվ անիմաստ տեղը իրանց դարձնում են թիրախ։ Ու վստահաբար կարելի ասել հետեւյալը, որ վաղը մյուս օրը դա հետևանք է ունենալու։ Ես տեսեք ձեզ նախորոք ասում եմ։ Իհարկե ստե պլստացողներ կլինեն, մարդիկ կան, որոնք միշտ խաղացել են մի քանի լարի վրա, չմոռանաք, որ իրանք բոլորը անխտիր ժամանակին 18 թվականին մերժելով Սերժին աջակցել են Նիկոլին իշխանության գալ, որտեղ իրանց տեսակետը հետևյալն էր։ Կարևոր է նախ Սերժին հանենք, տենց դա ինձ են ասել ուղղակի։ Կարևորը Սերժին, Նիկոլը մաքսիմում կդիմանա մի 2-6 ամիս, կարելի մի անհանգստացի։ Կարևորը հիմա Սերժին հանենք։ Եվ որ ասում եմ, դուք հասկանում եք ինչ եք ասում։ Խնդրեմ, այդ նույն մարդիկ են, ոչ մի տարբերություն։ Այդ ուրեմն իրանց ասած մաքսիմում 6 ամիս կարա աշխատի Նիկոլը, արդեն 8-րդ տարին է աշխատում, եթե սենց շարունակեն, դեռ շատ ավելի երկար է աշխատելու, մինչև 2050 թվականը։ Խնդրեմ, պարոն Ղազարյան, էլի այս թեմայի հետ կապված ձեր։ Տեսանք, ազգային ժողովի նախագահի պահվածք, չէ՞։ Ազգային ժողովի նախագահը ոնց է խոսում падգամավորի հետ, վարչապետին պաշտպանելու համար, այսինքն մի րոպե առաջ վարչապետը վիրավորում է ազգային ժողովի падգամավորներին, ինքը որպես ազգային ժողովի նախագահ չի սաստում վարչապետին բնականաբար, որտեղ ով է վարչապետը, ով է ինքը, հետո падգամավորի արձագանքին ի պատասխան ասում է падգամավորին, ասում է քեզ դուրս կշպրտեմ դահլիճից։ Ուրեմն ազգային ժողովի նախագահը նաև ազգային ժողովի падգամավորը։ Այսինքն падգամավոր Ալեն Սիմոնյանի տարբերությունը падգամավոր Քրիստինե Վարդանյանից կայանում է միայն դրանում, որ Ալեն Սիմոնյան падգամավորը ավելի շատ փող է ստանում, ծառայական մեքենա ունի, ավելի մեծ աշխատասենյակ ունի, օգնականներ ունի, խորհրդական, մենակ գիտեք ինչի համար։ Որպեսզի падգամավոր Քրիստինե Վարդանյանին լրացուցիչ ծառայություններ մատուցի։ Այսինքն նիստ նախագահի մյուս առումներով իրանք ունեն նույն կարգավիճակը, նույն ձայնի իրավունքը, նույն խոսելու հնարավորությունը, նույն քվեարկելու հնարավորությունը։ Ալեն Սիմոնյանը մյուս падգամավորներից մի բանով է տարբերվում, որ նրանց падգամավորներին էլ է ծառայություն մատուցում։ Կազմակերպում է նիստեր, կազմակերպում ազգային ժողովի աշխատանքները, վարում է նիստերը, դա հանրային ծառայություններ են։ Չէ, առավելություններ ու արտոնություններ շատ ունի։ Իրան ասում է թիկնազոր, իրան ասում ինչի համար է դա ասում։ Այդ սա ասում է մի բանի համար, որ ինքը կազմակերպի ազգային ժողովի աշխատանքները։ Այսինքն ծառայություններ մատուցի մյուս падգամավորներին։ Հիմա ինքը այն մարդուն, որ պիտի ծառայություն մատուցի, ասում է քեզ դուրս կշպրտեմ, որտեղ գիտեք ինչի է ասում, որտեղ շպրտել է ու մնացել է անպատիժ, հասկանում եք։ Որտեղ ինքը ազգային ժողովի ամբիոնից խոսացող падգամավոր Գեղամ Մանուկյանին դուրս է շպրտել։ Ու այդ զենքի վրա երթված Գեղամ Մանուկյանի ընկերները ակաժներն ու գլուխները կախ, այդ մային նստել են ընդե։ Ու Էդգար Ղազյանի վրա են կարում մենակ հարցակվեն։ Այդ դրա համար է կարում Ալեն Սիմոնյանը։ Ասես պայի մյուս դաշնակցականի, իրանց մյուս գործընկերոջ նկատմամբ։ Ստացել են, հիմա այս քանից հետո ես ասում եմ, վաղը լույսը բացվավ, impeachment չսկսեցին իրանք, ուրեմն իրանք համերաշխ են, նրանք ճվճվացին, գոռացին, անցավ գնաց, այսինքն իրավական հետևանքներ իրանք, այս կառավարության, այս իշխանությունների պահվածքի, չեն էլ սկի մտածում, որ նախաձեռն են, գիտեք ինչի, որտեղ իրանք երեքչի չեն մտածում, կողքից բզողներն ասում են, որ իշխանը Սաղաթյան ասում է, ուրեմն մենք չենք հասկանում, պիտի մեկը լայվ մտնի մեզ բացատրի։ Ես եմ impeachment-ի հեղինակը, բանը, ինքը մեր սահմանադրությունը կարդացել, մենք չենք կարում կարդանք։ Գնա նստի, գնա արա, ղեկավարն է, չէ, այդ կուսակցության։
Վերջին անգամ ազգային ժողովի ամբիոնից եպես ելույթ ունեցել։ Հələ մատ գրեք YouTube Իշխան Սաղաթելյանի ելույթը ազգային ժողովի ամբիոնից։ Տեսեք որ թիվն է բերում։ 3 տարի առաջ։ Ես սիմով պիտի լայվ բանի, այո։ Լայվը դա ինֆորմացիայի ձև է քեզ փոխանցելու։ Բայց դու չես անում, կարա Հայաստանի քաղաքացին նաև դրա համար որ քեզ առաջարկություն ներկայացնի։ Դու որ դու հիմա ազգային ժողովի պատգամավոր ես, այդպես բան է, հա, արդյունքն արտո բան ունես, ես տարբերված սաղից, հիմա ես պատգամավոր, 26 թվին էլ ես սրելու պատգամավոր, ո՞նց ես սրելու։ Էլի իրանց տոկոս հավաքեն։ Ո՞նց են հավաքելու, Իսա Գուլյան ջան, տենում ենք էլ ինչ խայտարակ վիճակում են։ Ո՞նց են հավաքելու։ Դե միևնույն է, դաշնակցությունը, գիտեք ինչքան 33% sense tennis պիտի ընդդիմությանը տան։ Բայց ո՞նց պիտի տան, զորով։ Հա, պիտի տան, օրենքը հետ է։ Բայց ո՞վ ասում իրանք են ելնելու, չինելու Հանրապետություն կուսակցությունը։ Եվրոներ հեսա մեր դաշինք են կազմելու հակառուսական, երկրորդ տեղով դրանք են գնալու։ Եթե վարչապետ Նիկոլ Փաշինյանի օրոք Բա չէ, բայց թողնելու, իրաց թողնելու են, ասեմ քեզ, ուզում ես, այս սա մնում է, չէ, YouTube-ում։ Ուշադրեցի մի հատ save արեք այս վիդեոն, սիրելի հեռուստադիտողներ։ 2026 թվականի ընտրություններից հետո կնայեք։ Ընդդիմությանը թողնելու են 6% ձեն, շեմը որ զորով հաղթարեն, 6-ա, ինչքան պետք է, 6-ա 7-ա։ Որպեսի 7 հատ ընդդիմադիր պատգամավորը դահլիճում է վերջի շարքում նստացնեն, այս հիմա ինչ որ անում են, այդպես միշտ անեն դրանց հետ։ Օրինակ մենակ բան կար, չէ՞, մի հատ Նիկոլ Փաշինյան ընդդիմադիր պատգամավոր կարային իր հետ sense վարվեին։ Որը մեկ համարձակ։ Ես չեմ հիշում։ Ստեղ մեկը բանը չէր ասում, ով որ Սեյրան ասում էր, Մենիկոր Սարգսակելա Կուկուրուձյան։ Մի հատ բան ունենք, Արևիկ Պետրոսյանը քեզ գրում է, Պետրոսյան ճիշտ։ Ղազարյան քեզ էլ ասեցին լեզուդ կկտրեմ, ակարներդ կկտրեմ, թույլ էիր տվե։ Հարց է տալի, թույլ էիր տվե, որ ասեցին։ Բայց հետո ինչ է լավ դրանից հետո։ Դատվել է։ Հաղորդում եմ տվել հանցագործ, այսինքն ես դրա իրավական հետևանքների հետևից գնացել եմ։ Արտուր Հովհաննիսյանի դեմ հաղորդում եմ ներկայացրել հանցագործության մասին, վարույթ չեն նախաձեռնել, դիմել եմ դատախազին, չի նախաձեռնել, դիմել եմ դատարան, չի նախաձեռնել, մինչև վճռաբեկ, հիմա այդ գործը գտնվում է Մարդու իրավունքների եվրոպական դատանում։ Քաղաքացիական գործով այդ դատը պարտվել է 1 միլիոն դրամ պիտի փոխտա ու ներողություն խնդրի։ Հիմա հասկացար Տիգրին Արևիկ, կրկներով, որորդ Արևիկ, չգիտեմ ոնց դիմեմ, նենց որ Պարոն Ղազարյանը ոչ իման անհետևանք չի թողնում։ Հետո որ ասել է, պատժվել է 1 միլիոն դրամ էլ վիրավորելու համար փողը վճարել են։ Հենց որ այդ առումով չի վճարի, կվճարի, ոչինչ։ Լավ։ Հիմա պատգամավորներից մեկը ձեզ գրավոր պատասխանել է։ Միայն գրավոր չի, նաև այսօր լրագրողներին հրավիրել էր, բանավորել է ասել այդ ամեն ինչ։ Հա, ամենadurս գրավոր, հա, մամլո ասուլիս էլ է տվել։ Այս չեպազորից է հրավիրել, այո, ինչ որ կա։ Մասա Աղվան Վարդանյանի նամակն է իմպիչմենտի մասին։ Ես կուզենայի սրան անդրադառնալ եւ ասեք թե որտեղ ստեղ ձեր հասցեին նաեւ վիրավորական խոսքեր կան, Բա իմ հասցեին պետք է, բախո Նիկոլի հասցեին չպիտի։ Նարեկ Մայլյանի վերաբերյալ բան եւ մարդիկ շատ բարձ ասում են, մենք մի հոգի ենք ճանաչում, որ կարող է այս երկիրը բանանի, մենք Իրանն ենք եւ ինքը մերը մարդու գործն է միշտ անմահ։ Հիմա պատասխանեք։ Ուրեմն ասում է նամակ եմ ստացել եւ բան ասում է պատասխանում եմ հրապարակայնորեն։ Նախ ուզում եմ դեյակ պահել մեր հանրային ծառայողներին, իրենց թվում է թե իրանք սկսես մի շատ կարևոր մարդիկ են էլի դառել։ Երբ որ քաղաքացին հանրային ծառայողին նամակ է գրում, օրենք կա դրա համար, նամակների, դիմումների, բողոքների, քաղաքացիների նամակների դիմում։ Հանրային ծառայողը երբ որ նամակ է ստանում, այդ նամակին գերավոր է ստանում, պատասխանում է գրավոր։ Գրավորել է գրել, փաստորեն։ Չէ, գրավոր պիտի գրեն հասցեով, որից որ ինքը նամակը ստացել է, այդ հասցեն ընդ նշված է, էլեկտրոնային փոստի հասցել է նշված, փոստային հասցել է նշված։ Եվ եթե այս տպագի նամակ եմ տարել, հասցրել ազգային ժողովի ընդունարան, հանձնել եմ պաշտոնապես, ուրեմն ես պիտի ստանամ Պատասխանը ոչ թե հայտարարությունն է, սա վերաբերում է շատ պատգամավորների։ Մենք վաղն ենք, ես վաղն եմ ամփոփելու, մյուս օրը կներկայացնեմ այդ ամփոփումը, թե ումից ինչ արձագանք եմ ստացել։ Առավել եւս մարդ, ով որ նաև նախարար է եղել։
Աղվան Վարդյանը նաև նախարարել է եղել։ Թե չեմ սխալվում 6 տարի սոցիալ նախարար։ Հա, շատերն են, ուրիշ բանի համար են իհարկե հիմնականում հիշում իր նախարարել է, բայց պաշտոնյան եթե նամակ է ստանում, այդ նամակին պիտի պատասխանի գրավոր, ումից որ քաղաքացուց ստացել է ու ներկայացնի խելամիտ բացատրություններ ըստ այդ նամակի։ Իսկ ինքը դա որոշել է, որ պիտի դրան արձագանքի ու բաներ, որ այդ նամակի հետ բացարձակապես կապ չունի, ու սկսում է վիրավորել նաև նամակի հասցեատիրոջը, քաղաքացուն, ծառայողը, ով իր պարտականությունները չի կարող կատարի ակնհայտորեն։ Դրա համար այդ նամակը ստացել է։ Որտեղ եթե ինքը իր պարտականությունները կատարած ելներ, որպես քաղաքական գործիչ իր խոստումները արած ելներ, այդ նամակը կրել չէր ստանա։ Ասում սկզբում ասում էին ուլտիմատում նամակ, ինչ ուլտիմատում։ Քաղաքացին քեզ նամակը, չէ, այսինքն ես ուզում եմ հասկանամ, էլի, կարդացել են այդ նամակը։ Ով է դուք բանավոր ինչ որտեղ ասել եք ուլտիմատում։ Չէ, ինչ ուլտիմատում, ո՞նց կարա ուլտիմատում։ Ինքը ասում է նամակին ի պատասխան, չէ, ստացել եմ նամակ։ Ահա։ Հիմա դու այդ նամակի պատասխան, նամակը որ կարդացել ես, ընդ ուլտիմատում, որտե՞ղ ես տեսել։ Նամակում գրած է, համաձայն սահմանադրության դու падգամավոր ես, ունես այս կարգավիճակը, համաձայն սահմանադրության դու падգամավոր ես, պիտի վերահսկես կառավարությանը, համաձայն սահմանադրության կառավարությունը պիտի կատարի ծրագիրը, համաձայն սահմանադրության եթե չի կատարում, դուք պիտի նախաձեռնեք անվստահության գործընթաց։ Խնդրում ենք ձեզ այդ գործընթացը սկսեք, քանի որ կարող է ունակությունները ձեր այդքան լավը չեն, անընդհատ ինչ-որ մեկի օգնության կարիք ունեք, որ ձեր պարտականությունները կատարեք։ Ես պատրաստ եմ նաև ձեզ օգնեմ այդ հարցում։ Ընդ ասում է, չէ, ես բանը օգնական բանը փաստում եմ, բա պիտի փաստես, բա պատրաստի որոշ բան նախագիծը գերե դրել եմ։ Դրանից լավ օգնական ո՞ր դու պիտի գտնես։ Հիմա ես ուզում եք կարդամ դուք մեկնաբան եք բարբերություն։ Հիմա նայ, ասեք։ Հա, պարլամենտական երկրում, որտեղ ուժերի հարաբերակցությունը պարբերաբար կարող է փոխվել, իմպիչմենտը նույնիսկ փոքր սխալի դեպքում վարչապետին ամուսնություն հայտնելու իրական գործիք է։ Այդպիսին է Հայաստանի պարլամենտ, հարց է տալի։ Ոչ։ Հայաստանում մեկ մարդու եւ մեկ խմբակցության բացարձակ իշխանությունն է։ Մեկ մարդու դիկտատուրա քաղաքական մեծամասնություն ԿՊ-ի վրա։ Այսօրվա Հայաստանի իմպիչմենտի գործընթացը հնարավոր է, հա, այսքան։ Իրավական գրագիտության պակաս։ Որովհետև եթե մարդը ունի ու քաղաքական գործիչը, ով որ առաջադրվում է ազգային ժողովի падգամավորի թեկնածուը, չեմ ասում որ ընտրվում է, գոնե պիտի մի անգամ ընտրական օրենսգիրք կարդա։ Այդ ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքում ասում է, որ քաղաքական ուժերի դասավորությունը պարլամենտում ձևավորվում է ընտրություններից հետո։ Ու քանի որ դե կայուն մեծամասնության ինստիտուտ կա ներդրած, ընտրությունների շեմը հաղթահարած ուժերը կենտրոնական ընտրական հանձնաժողովում են ասում, իրանք ընդդիմադիր են թե իշխանական։ Որպեսզի կենտրոնական ընտրական հանձնաժողովը մանդատների բաշխում իրականացնի, եւ անիեն ինչ որ դուք քիչ առաջ ասում եք, որ առնվազն 30%, 33, 1/3 ընդդիմությանը ձայն տա, որպեսզի ընդդիմությունը 36 կողմ ձայնով ցանկացած գործընթաց կարողանա սկսի, հետևում անվստահություն հայտնելու գործընթաց։ Եվ այդ վերաբաշխում այլևս չի մանդատների բաշխմանը կենտրոնական ընտրական հանձնաժողովը անդրադառնում է մեկ անգամ ընտրություններից հետո։ Հիմա այս մարդը խորհրդարանական երկրի մասին է խոսում, ասում է ընթացքում քաղաքական ուժերը կարան փոխվեն, ո՞ր փոխվեն։ Ու չի հասկացել անվստահության ինստիտուտի գաղափարին կամ նամակը չի կարդացել, կամ է կարդացել է չի հասկացել։ Կարող է լավ խորհրդական օգնական էլ չունի, որ իրան օգնի, որ ինքը տարական բաները հասկանա։ Որ երկրում վարչապետին անվստահություն հայտնում են ոչ թե քաղաքական ուժերի վերադասավորումների արդյունքում, այլ կառավարության կողմից ազգային ժողովի հավանության արժանացած ծրագիրը չկատարելու ժամանակ։ Այստեղ գրագիտության խնդիր կա այս հատվածում։ Նա երկրորդ բարբերություն։ Այսօրվա Հայաստանում իմպիչմենտի գործընթացը հնարավոր է եւ պետք է սկսել միայն այն ժամանակ, երբ երկրում կա իրական երկիշխանություն, երբ այս իշխանությունը չի տիրապետում իրավիճակին, թելադրողը փողոցն ու ընդդիմությունն են,
երբ ուժային կառույցները չեն համարձակվի արյունահեղության հրաման կատարել։ Այսօր նման իրավիճակ է, հարց է տալի, ասում է ոչ։ Վերջերս Այստեղ կանենք ես ՀԿ-ի Դավիթ Հարությունյանի կարծիքները դա Դավիթ Հարությունյանը հետ քննարկի։ Ես ուզում եմ հասկանամ, այդ ինքը որ ես միտք ես, փառահեղ միտքը ձևակերպելա գրավոր, որտեղ է կարդացել։ Օրինակ ես իմ նամակում ասում եմ ինչ գրել եմ, հղում եմ անում Հայաստանի Հանրապետության սահմանադրության, թե որ դեպքում է ազգային ժողովում նախաձեռնում վարչապետին անվստահության գործընթաց։ Այդ ինքը որտեղ է կարդացել, որ երկրում պիտի լինի երկիշխանություն, եւ փողոցում պիտի մարդը լինի, փողոցը պիտի թելադրի, փողոցն ու ընդդիմությունն են իրավիճակի ընդդիմությունը ո՞նց կարա իրավիճակի տերը լինի։ Օրինակ այդ իր այդ մտքերի, որ շարադրել է այդ փառահեղ մտքերը, որտեղից է կարդացել նոր գրե, թե ասենք ինքը գրող է։ Եթե սա ասենք գրական ստեղծագործություն է, այդ որպես ինքը ասենք նախատեսել էր գրական թերթում տպելու համար խմբագիրը չի ընդունել, ասել է անհաջող ստեղծագործություն է, որպես գրական ստեղծագործություն, բայց ինքը կարծեմ գրական ստեղծագործությունը լավ գործեր ունի։ Կոնկրետեսմեկը շատ անհաջող գրական ստեղծագործություն է, որպես քաղաքական ստեղծագործություն անմտություն է, որտեղ ոչ մի տեղ այդ իր ասածը գոյություն չունի։ Հետևաբար հարց առաջանում։ 18 թվականին Նիկոլը տենց է արել։ Հետո, բա իրանք ինչ են արել։ Չգիտեմ։ Դե ինքը կարող իմանա, ես դրել եմ այսօր Արմեն Ռոստամյանի հայտարարությունները։ Իսկ Սեյրան Օհանյանինն էլ։ Սեյրան Օհանյանի հայտարարությունները, բա իրանք ինչ էին արել 18 թվի։ Աջակցում էին Նիկոլ Փաշինյանին։ Իրանք։ Այո։ Բայց նույն փողոցը սկի Շարմազանովի վրա չազդեց։ Սկի Արմեն Աշոտյանի վրա չազդեց։ Իսագուլյանի վրա չազդեց։ Իսագուլյանի վրա սկի չազդեց։ Բայց իրանց վրա իրար միջերից իր վրա էլ այդքան չազդեց։ Հենց իրա վերջի պահին գոնե։ Ինքը հայտարարության բանդես եկավ, ասել Չէ, արդեն Նիկոլի հետ կապված։ Այո, վարչապետի Դրանից առաջ երբ որ դաշնակցությունը ձայներ տվեց, ինքը մեծ սիրով միացել է։ Այո։ Տեխնիկական առաջադրմանը։ Այո։ Այո։ Քվեարկությանը չի մտա։ Քվեարկության ժամանակ Այո։ ասել է չեմ քվեարկում, թե չէ ինքը եթե դեմեր է ժամանակ կարող ասել։ Չէ, հիմա հայապական դաշնակցության հայտարարությունը համարում եմ սխալ եւ բան եմ անում։ Չէ, բայց ասում եք, նույն փողոցը կար, չէ՞։ Նույն ազգային ժողովում կային падգամավորներ, որոնք իրանց դիրքորոշումը չեն փոխում, կան падգամավորներ, որոնք փոխում են, չէ՞։ Հիմա շարունակեմ։ Վերջերս ՀԿ գործադիր մամլի անդամ դուք Դավիթ Հարությունյանի կամ ՀԿ-ի մասին հարց ուղղել եք ձեր նամակում։ Իմ նամակի մեջ է Դավիթ Հարությունյանը Չգիտեմ, թե ՀԿ-ն ինչ կապ ունի։ Դա ասենք ՀԿ-ն կազմակերպել է կուսակցության Հոբելյանին նվիրված խորհրդի հանդիսավոր նիստ։ Խորհրդի անդամները կուսակ ելույթ են ունենում։ Մենք ուզում եմ իմանալ, այդ ընթացքում նաև եղել է ազգային ինքնորոշում միավորում կուսակցության համագումար։ Ես հրավիրված եմ եղել, ներկա եմ գտնվել Պաուլ Հայրիկյանի հրավերով, մեծ հաճույքով մասնակցել եմ։ Հրավիրված այլ է Համերաշխություն կուսակցության համագումար, դրան են հրավիրել, ես դրան եմ մասնակցել։ Ես ուզում եմ Էմիս կուսակցությունների համագումարներից, խորհրդի նիստերից, ընդդեմ ելույթներից, մեջբերումներն չի անում։ Ասենք, մենք ուզում եմ հասկանամ, ասենք Դավիթ Հարությունյանը ու ՀՀԿ-ն այս գործի հետ ինչ կապ ունեն։ Ես իրան նամակ եմ գրել, ասում եմ падգամավոր Աղվան Վարդան, դու падգամավոր ես, պիտի վերահսկես կառավարությունը արդեն ես քո տեղը վերահսկել եմ։ Ծրագիրը չի կատարել, պիտի դու սկսես անվստահության գործընթաց, դա կողմ պարտականությունն է։ Դավիթ Հարությունյանը ստե ինչ կապ ունի։ Հիմա քայլերի երթականություն խառնել ավանտյուրա է կամ սադրանք կամ ծրագիր, որի նպատակը այլ բան է։ Հետո հարց է տալի, ինչը կարող է լինել նպատակ։ Փորձել շանտաժի ենթարկել Հայաստան խմբակցությանը, կամ ասենք իմպիչմենթի է գնում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի տեխնատությամբ, կամ ընդունեք Ռոբերտ Քոչարյանի ձեր տեխնացուն չէ։ Չգիտեմ ինչ որ միտքեր է գրել։ Էդգար Ղազարյանը եւ Նարեկ Մարիլյանը պարբերաբար երգում եք։ Ես երգում եմ, բայց Ռոբերտ Քոչարյանը երգում են Ռոբերտ Քոչարյանը ռեսուրս չունի, հետաքրքիր է։ Ումից են փոխարեն
այս միտքը Ռոբերտ Քոչարյանը Հայաստան Դաշինքի ղեկավարը չէ։ Ես հստակ հնչեցնում եմ Ռոբերտ Քոչարյանի անունը որպես վարչապետի թեկնածու Հայաստան խմբակցության կողմից, ասում է Էդգար Ղազարյանը։ Ես ինչ ես ասել։ Նախ սկսենք դրանից, որ ես իսկապես ճիշտ է լավ չեմ երգում։ Ես երգիչ չեմ, էլի, սիրողական նվագում եմ, երգում եմ։ Ընդ որում ես վերջերս Նարեկ Մալյանի ակումբում տես մի միջոցառում կար, նվագում էի, երգում էի, ինքն էլ էր ներկա։ Բայց Ավանը էր ներկա։ Այո։ Բայց Ռոբերտ Քոչարյանի մասին երգ է։ Հա? Երգ է։ Դու ով ուզեր գար, կարար գար, ինքն էլ եկել էր։ Նպատակը ո՞րն է իրավոր եկել։ Երևի լսել է, որ լավ միջոցառում է, երեկոն հետաքրքիր լինելու, դրա համար, ես կարծում եմ դրա համար էր։ Բայց կարող ուրիշ նպատակ, ոնց որ դուք ուրիշ նպատակ ունեք։ Չէ, ես դες ուրիշ նպատակ։ ես ազնիվ մարդ եմ։ Ես գիտեմ, եթե մարդը մի բան անում է, ինքը ուրեմն ազնիվ է դրա համար, որովհետև ես իմ նախաձեռնության մեջ եմ ազնիվ։ Ես ուրիշ այլ նպատակ, քան ինչ որ գրած է այդ նամակում, քան որ ասում եմ խոսքում գոյություն չունի։ Բայց ասեմ ձեզ, Ռոբերտ Քոչարյանի մասին ես չեմ երգել։ Նախտես երգ չկա, ես չեմ լսել որ Ռոբերտ Քոչարյանի մասին, դուք լսել եք երգը, ես չեմ լսել։ Էդգար Ղազարյանը ինչ է էլի ցույց տալի, չէ՞, այդպես արհամարական վերաբերմունք է ցույց տալի։ Այսինքն Էդգար Ղազարյանը երգում է, որ ինչ է, հլմատ ասած Էդգար Ղազարյանը հանդիպել է 2-3 նախագահներին, Բագրատ Սրբազանին, մամուլում հրապարակում եղավ։ Էդգարին հղումով Հələ մի հատ կներեք, էլի այս նախադասությունը ստե մտքեր կա, որ շատ կարևոր է։ Ասում է, քայլերի հերթականությունը խառնելը ավանտյուրա է, սադրանք կամ ծրագիր, որի նպատակը այլ բան է։ Ավանտյուր, այսինքն ես ավանտյուրիստ եմ։ Չէ, մենակ դու չէ, Նարեկն էլ քո հետ։ Նարեկը իր պատասխանը կտա։ Ես հələ իմ մասին եմ խոսում։ Այսինքն, այս մարդը մտածում է, որ ես ավանտյուրիստ եմ, հա։ Ինչ պատեւ։ Եթե լավ կլինի ժամանակ, երբ որ ես տենցել եմ, ասենք ես տենցել եմ իմանա, որ ես ավանտյուրիստ եմ, ասի կլինի լավ, բայց ավանտյուրան ո՞րն է։ Այսինքն եթե մարդը քաղաքացին դիմում է պատգամավորին, ասում է, պարոն պատգամավոր, դու պարտականություն ունես, պիտի գո պարտականությունը խնդրում եմ կատարի։ Դրա այլ նպատակը ո՞րն է։ Ավանտյուր կամ քայլերի հերթականությունը։ Եթե ո՞րնից ես մատ հերթականությունը, այսինքն եթե դու կազմես որ քայլերը սես պիտի լինի, դա ռավ է, դա ճիշտ հերթականությունը։ Դա դու չես հասկանում քայլերի հերթականությունը։ Շարունակենք։ Էդգար Ղազարյանը հանդիպել է 2-3 նախագահներին, Բագրատ։ Կներեք, ասում եմ, ես նախադասություն եմ։ Ինչը կարող է լինել փոցը շանտաժի երկրորդ Հայաստան խմբակցությանը։ Մենք ես ուզում եմ հասկանալ, շանտաժը ո՞րն է։ Եթե ես ընդորում իրանց բանավորել եմ հայտարարել, որ ես նամակի որ ուղարկել ենք պատգամավորներին, 107 պատգամավորի ենք ուղարկել, այսինքն ոչ թե ուղարկել ենք ԽՊ խմբակցությանը, Հայաստան խմբակցությանը, պատիվ ունեմ խմբակցությանը, 3 հատ նամակ չի ելել։ 107 նամակ ա եղել առանձին պատգամավորներին ուղղված, չնշելով պատգամավորի խմբակցության պատկանելությունը։ Ինք իր նամակը որ ստացել է, այնտեղ գրած չի Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյան։ Դες բան դե գրած չի։ Գրած ազգային ժողովի պատգամավոր Աղվան Վարդանյանին։ Հիմա ասում եմ ասեմ, շանտաժ Հայաստան խմբակցության անուն ես իրան տվել եմ, որ ինքս դե տալիս է։ Հիմա եթե ես նամակ եմ գրել Վահագ Ալեքսանյանին, ի տարբերություն իրա Վահագ Ալեքսանյանը ինձ գրավոր պատասխանել է։ Պատգամավոր ՔՊ-ից Թաքուի Ղազարյանը ինձ գրավոր պատասխանել է։ Եթե ես պատգամավորի նամակ եմ գրում, օրինակ նրանց նամակը եւ այս նամակը նույն բովանդակություն ունի։ Այսինքն Աղվանի նման են իրանք պատասխանը քեզ։ Չէ։ Թաքուի Ղազարյանը օրինակ այդ ձևով պատասխանում է, ես ձեր նամակը կարդացի, ես համաձայն չեմ ձեր այն մտքերի արձանագրումների հետ, որ կառավարությունը ծրագիրը չի կատարում։ Ես իմ ամբողջական աջակցությունն եմ հայտնում Ղարավարությանը կիսում եմ նրան ոչ վիրավորել է ձեզ ոչ մի բան չէ վիրավորել է նաև Արտակ Ալեքսանյանը վաղ այնը ասում է գնա դենեմ ու հիմար բաներ են գրել ես հենց խոսեմ փորձեմ հանդիպեմ իրանց հետ բայց ասենք չեն ասում դու մեզ թիրախավորում ես շանտաժ ես անում այսինքն չեմ ո՞ր եմ շանտաժ անում էլ մենք ուզում եմ հասկանալ ո՞ց կարելի է պատգամավորին շանտաժ անել օրինակ ես ուզում եմ իմանամ պատգամավորը չէ Աղվանը Վարդան իրան ինչ որ մեկը շանտաժանում, ասենք, իզնից բացի, ուրիշ մարդ կա, որ կարող անում,
Բայց ոնց կարելի, օրինակ ես չեմ մտածում, որ падգամավորին կարելի է շանտաժ անել։ Եթե ինքը մտածում է, որ падգամավորին կարելի է շանտաժ անել, դա մենակ այն դեպքում է, թե ինչ-որ մեկը արդեն շանտաժ արել է։ Դա մտածելով է իրան շանտաժ արել։ Ինչ շանտաժի մաշինա։ Եթե ես ԿՊ-ի падգամավորի նամակ եմ գրում Հայաստան խմբակցության շանտաժը, որտե՞ղ է Հայաստան խմբակցությունը ենթարկվում շանտաժի։ Եթե ես բոլոր падգամավորների նամակ եմ գրում Հայաստան խմբակցությունը չի շանտաժի ենթարկվում։ Որտեղից է այդ մտքերը, այդ փառահեղ մտքերը առաջանում ու նստում մամուլի։ Նրանք հիմա մտածում են, ով Քոչարյանին չի գովում եւ ինչ որ գործողություն է անում, ուրեմն վարկաբեկում է Քոչարյանին, Քոչարյանի դեմ է դա։ Ախ, իրանք են Քոչարյանի պաշտպանողը։ Թե ես եմ թող մտել նստեն անտիֆեկի երեկվա Ղազարյան versus Ղազանը նայեն, որ Տարոն Չախոյանը նստել է Պետրոսի հետ հմեկում։ Ժամերով Քոչարյանին ինչ ասես չէր ասում։ Իրանք էին էլ է պաշտպանում այդ հիմար մտքերը, որ հանրայինում հնչում է, թե Էդգար Ղազարյանն է հաղորդում Սարգսյանը պաշտպանում, արդեն երկրորդ դեպքն է։ Քոչարյանի ուսանողների հետ հանդիպումից հետո արտահայտած մտքերի վերաբերյալ, որ Պետրոսն ու Տարոնը նստած հմեկով Քոչարյանն էին քննադատում։ Իրանք են Քոչարյանի աջակիցները։ Եվ ստից քծնելով կամ դեմը գովալով երբեմն կբան, հա, Քոչարյան պաշտպանել, Քոչարյանի պաշտպանը պետք է գաղափարապես պաշտպանի։ Նրա թեզերը պետք է պաշտպանի, նրա գործունեությունը պետք է պաշտպանի, որը հատկապես Տարոն Չախոյանից պաշտպանել է։ Տարոն Չախոյանն ով որ համարսակի Քոչարյանի գործունեության մասին խոսա։ Քոչարյանի մասին ուրիշները կարող, դա երկրի տշնամին հանձնած դավաճաները ո՞նց կարան Քոչարյանին կամ Սերսակսյանի անունը տան ինչ-որ բան խոսան։ Իրանք են Քոչարյանի պաշտպանողները։ Բայց ես նախ դիտավորյալ երկակի ստանդարտներով եք աշխատում։ Համ ես Պրանիկ եք տալի, համ Պրանիկով։ Չէ, ոչ Պրանիկը, ոչ բանը չեմ տալի։ Ես իմ նամակում առասարակ Քոչարյանի մասին չեմ խոսել։ Քոչարյանի նամակ չեմ գրել։ Իրանք են Քոչարյանի հեղինակությամբ դառը պատգամավոր սեփականը չունենալով։ Հիմա էլ իրանց գործունեության հետ կապված հարց ես դնում։ Հələ Քոչարյանը չեք բան, այո, Քոչարյանը դուք չեք տալի։ Քոչարյանը պատգամավոր է։ Իրանք մի անգամ են ուզում Քոչարյանի։ Հիմա էլ Քոչարյանի անվան տակ իրանց են պաշտպանում։ Քոչարյանի անունով դարել են պատգամավոր ինչ-որ բան։ Են ուզում դառնալ։ Հիմա էլ պաշտպանվում են Քոչարյանի անունը տալով, այո, Քոչարյանի անունը ստեղ չկա Քոչարյան։ Ես Քոչարյանի նամակ չեմ գրել։ Քոչարյանը ազգային ժողովի պատգամավոր չի։ Լավ, եկեք շարունակենք։ Էդգար Ղազարյանը հանդիպել է երկրորդ, երրորդ նախագահներին։ Բայց նա մի բար կանել աստեղ բաներ կա։ Ամեն մի բառը չէ կարող բաներ կա, գծել են։ Էդգար Ղազարյան, Նարեկ Մարյան բարբերաբար երկրորդ ասել են։ Ռոբերտ Քոչարյանը Հայաստան Դաշինքի ղեկավարը չէ, ես եմ ասել։ Այո։ Ղեկավարն է։ Տարական գրագիտության հարց է այստեղ։ Հայաստան Դաշինք, պատիվ ունեմ Դաշինք, չէ՞։ Դրանք նախընտրական դաշինքները լինում են նախընտրական։ Ընտրությունը, որ ավարտվում է, դաշինքները վերանում են։ Այսինքն, եթե որևէ դաշինք դառել է մանդատ ձեռք բերել, այդ նույն անունով ըստ ազգային ժողովի կանոնակարգի վտրականորեն ձևավորվում է պատգամավորական խմբակցություն։ Դաշինք չկա Հայաստան, ինքը Հայաստան խմբակցության պատգամավոր, այլ չգիտի։ Որ դաշինք էլ չկա։ Դաշինք չկա, 2021 թվականից դաշինք վերացել է, ինքը խաբար չի։ Ասում է, որ Ռոբերտ Քոչարյանը դեպի տեղ ասում է, Հայաստան դաշինքի առաջնորդ, որ Ռոբերտ Քոչարյանը 2021 թվականին ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր, իր մանդատից հրաժարվել է, չի ուզել դառնալ պատգամավոր, մնացել են ովքեր որ ուզել են դառնալ, ու ձևավորվել է Հայաստան խմբակցություն։ Եվ այդ խմբակցության ղեկավարը Սեյրան Օհանյանն է, չգիտեմ, կարող է մեծ սյուրպրիզ է հիմա պարոն Վարդանյանի համար, բայց իրաց խմբակցության ղեկավարը Ռոբերտ Քոչարյանը չի։ Սեյրան Օհանյանն է։ Հիմա եթե ինքը ուրիշ մարդու կարծիքա լսում հարգում, ամենքս էլ մեր կյանքում ունենք տես մի 1, 2, 3 Ես օրինակ հայրս որ ողջ էր, իմ ամեն քայլ իր հետ էի համաձայնեցնում։ Հիմա Հովիկ Աղազարյանն ասում էր ես Մոսկվայի մոտ ընկեր ունեմ։ Իր հետ խորհրդակցություն։ Այն մարդը իմ համար էս մարդ է։ Այդպես կյանքում դες մեր թանկ ժամացը որ առնեմ դի զանգեմ հարցնեմ ասեմ մեր ժամացը դուրս եկի առնեմ թե չառնեմ։
Դες մեկ ամեն մարդու կյանքում կարա չէ՞ լինի։ Մեկ իր կնգանալ լսում, մեկ ուրիշ կնգանալ լսում, մեկը չգիտեմ, ասենք կարևոր մարդու է լսում, մեկ իր մանկության ընկերոջն է լսում, չէ՞։ Հիմա իմ համար ինչ հետաքրքիր է, ով ում է լսում ինչ անում։ Ես քեզ չեմ գրել թե քո առաջնորդը քո հեղինակություններն ովքեր են։ Ով ուզում է թողնեն։ Պատգամավորես ես Քոչարյանի անուն չեք տալի, հիմա ինձ ուզում եմ հասկանամ, էլի։ Պաշտպանում են կացքով։ Հակառակը այդ մարդու բերեք ցի փորձակի մեջ, իր ձեռով։ Մենք իրանց ասում ենք դուք պատգամավորեք, ձեր պարտականությունը կատարեք։ Ասում եք դուք ասում եք Քոչարյանը դեմա Քոչարյանը, այնա Քոչարյանը դուք ինչ գործ ունեք։ Դե իրանց առաջնորդն են, լավ, չասենք դաշինքի առաջնորդը։ Իրանց այդ առաջնորդությունը ինչ բան է։ Ֆորմալ, ես ասում եմ, ոչ ֆորմալ կապերը, հարաբերությունները ամեն մարդու մոտ մի ձև է։ Մի մարդ կա իր առաջնորդը իր քերին է։ Բայց շարունակեմ։ Էդգար Ղազարյանը հանդիպել է Բագրատ Սրբազանին, մամուլում հրապարակում եղավ Էդգարի նեղումով, որ միայն երկրորդ նախագահը չի ողջունել հենց այսօր իմպիչմենտ սկսելու գաղափարը։ Խեղաթյուրն է։ Հա, հաշվեք, ես գիտեմ, չգիտեմ նախագահների հետ զրույցների բովանդակությունը, երրորդ նախագահը ողջունել է հենց այսօր իմպիչմենտ սկսելու ծրագիրը։ Թող Էդգարն ասի, եթե ասած ողջունել է, ես կառաջարկեմ, պատիվ ունեմ խմբակցությանը սկսել թեկնածուի անունը տալ։ Ասում եմ, թող Հայաստանը առաջարկի Ռոբերտ Քոչարյանի թեկնածությունը։ Հիմա ասում է Էդգար Ղազարյանը հանդիպել է նախագահներին մամուլ իրան։ Ես չգիտեմ, օրինակ Հայաստանը մի շատ ավարտել պատիվ ունեմ Արթուր Վանեցյանինը։ Արթուր Վանեցյանը ինչ կապ ունի պատիվ ունեմի հետ։ Ռոբերտ Քոչարյանը Հայաստան դաշա։ Ինքը չի ասում, որ Արթուր Վանեցյանը եղել է պատիվ ունեմ դաշինքի առաջնորդը, չէ՞։ Առաջի համար թեկնածու, վարչապետի թեկնածու։ Ռոբերտ Քոչարյանն եղել է Հայաստան դաշինքի առաջնորդը, վարչապետի թեկնածու։ Ռոբերտ Քոչարյանի ընտրությունից անմիջապես հետո է մանդատից հրաժարվել։ Արթուր Վանեցյանն էլ մանդատը վերցրել է, մի տարի հետո է մանդատից հրաժարվել։ Հիմա եթե Արթուր Վանեցյանը պատիվ ունի հետ կապ չունի, նույն կարգավիճակ ունեցող մարդիկ են, երկուսն են եղել են դաշինքների առաջի համարի թեկնածու, երկուսն էլ ընտրվել են պատգամավոր, երկուսն էլ մանդատից հրաժարվել են։ Հիմա եթե իր կարծիքով Արթուր Վանեցյանը պատիվ ունի հետ կապ չունի, Ռոբերտ Քոչարյանը Հայաստան դաշինքի հետ ինչ կապ ունի։ Ինչի պիտի ունենա։ Բայց ինքը տես ինչ է ասում, իմ համոզմամբ Հայաստան խմբակցության առաջնորդը երկրորդ նախագահն է, պատիվ ունեմինը երրորդ նախագահ։ Իր համոզմամբ։ Հա, իր համոզմամբ։ Բա որ իր համոզմամբ ուրիշ է լի։ Իր համոզումները ում են հետաքրքիր։ Ես խոսում եմ օրենքից, կարգից, տրամաբանությունից, չէ՞։ Ու իմ բացասերը հիմնավորում եմ։ Ամեն մարդ բայց դրա համար կա խելամիտ կարծիք եւ անհիմն կարծիք, չէ՞։ Փաստարկված հիմնավոր կարծիք եւ անհիմն կարծիք։ Ասում եմ Էդգար Ղազարյանը հանդիպել է երկրորդ երրորդ նախագահներին Բագրատ Սրբազանի մամուլից, լավ ասենք, այսքան մամուլի բան կա, նա շատ լավ թերթ կա, շատ հեղինակավոր կայքել կա։ Հրապարակ օրաթերթ, չգիտեմ ինքը կարդում է թե չէ։ Հրապարակի լրագրողը Զանգելայինից հարցազրույց վերցրել, տպել, ասում է դուք ինչ եք խոսել Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ինչ ասել Ռոբերտ Քոչարյանը անվստահության գործընթացի վերաբերյալ։ Չի կարդացել հրապարակ օրաթերթում Էդգար Ղազարյանի տված պատասխանը հրապարակ օրաթերթի լրագրողին։ Ասել է, որ եթե Ռոբերտ Քոչարյանը պատիվ արե ինձ ընդունելու, որովհետև ես ինձ համար պատիվ եմ համարում, երբ որ նախագահները ինձ ընդունելության են արժանացնում, որովհետև ոչ մի պարտավորություն չունեն ինձ ընդունելու։ Ես իմ համար պատիվ եմ համարում։ Եթե իրենք այդ պատիվն արել ինձ ընդունելության են արժանացրել, ինձ հետ ինչ-որ հարց են քննարկել, դա դեռ չի նշանակում, որ դրանով ինձ իրավունք են տվել իրանց կարծիքը հայտնելու հանրությանը։ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի կարծիքները իմանալու համար տարբեր հարցերի վերաբերյալ դիմեք իրանց կամ իրանց գրասենյակներին։ Իրենք կարան նման հայտարարություն անեն կամ իրանց գրասենյակների ղեկավարները։ Բայց չի կարդացել։ Չէ, ինքը հրապարակ օրաթերթ չի կարդում։ Դե ամենահեղինակավոր թերթերից է, բա ինչ չի կարդում։ Չէ, բա ինչ է, Civic է կարդում։ Հիմա էլի մի ամբողջ տարբերություն նվիրում է Հայկ Մամիջանյան, Արտակ Զաքարյան, սկսում է ինչ կապ ունեն էլի։ Ինչ կապ ունեն դուք, ինչի եք ձեր նամակում գրել Արտակ Զաքարյանի։ Ասում է Հայկ Մամիջյանը սենց այն մարդ Հայկ Մամիջյանը մի խմբակցության մի պատգամավոր, դու ես, մի պատգամավոր Հայկ Մամիջյանը։ Ես նամակը գրել եմ բոլորիդ,
չէ։ Առանձին ձեզից պատասխան եմ ակնկալում որպես քաղաքացի։ Քույր գործնա Հայկ Մամիջյանը նամակը արս բա չես ասում Արսեն Թորոսյանը անշնորհքը վերցրել է քաղաքացու նամակը ճղում է։ Արսեն Թորոսյանը չի անդրադառնում։ Չի ասում որ այդ նույն նամակը որ մենք ստացել ենք Արսեն Թորոսյանը չնայած քաղաքացու օրերի սահմանները ասում են քաղաքացինս էս պիտի քաղաքացու օրվա հաջորդ աշխատանքային օրը քաղաքացու նամակը առանց կարտալու ճղում է։ Իսկ Արսեն Թորոսյանը ոչ կարելի է վատ բան ասել։ Այ քո ինչ գործ Հայկ Մամիջյանը ինչ անում, ինչ չի անում։ Ես քեզ դամակի մեջ գրել եմ ասել Հայկ Մամիջյանը որը սենց ասի, ՀՀԿ-ից Արտակ Զաքարյանը սենց ասի, Բելերից Ժիրայ Սեֆիլյանը սենց ասի, չգիտեմ, դեմոկրատական կուսակցությունից Արամ Սարգսյանը սենց ասի, M1-ից դու նորից ես կանել։ Ես քեզ դες բան գրել եմ։ Դու դրանց անունը իմ նամակի հետ ինչ ես կապում։ Դե լավ, հիմա կարդանք։ Էդգար Ղազարյանին գնահատում եմ, ձեզ գնահատում եմ։ Աշխատասեր է, հումորով, համառ է, հիանալի նմանակումներ է անում, բայց չափազանց շատ է խոսում, ինչը լավ հատկություն չէ։ Համառ սևեռումներ ունի, ինչը ևս լավ տեղ չի տանում, բայց երբեմն լկտի անում ու փորձում է մեզ շանտաժի ենթարկել։ Նախ այդ դրական խոսքերը ես իրա կարիքը չունեմ։ Էդգար Ղազարյանը մի հատ գիտական խորհրդի որոշմամբ արժանացել է գիտությունների տեխնացուի աստիճանի, մի հատ մասնագիտական խորհրդի, մի հատ գիտական խորհրդի որոշմամբ արժանացել է դոցենտի կոչման, ինքը կարծեմ դրանցից չունի ու կարող է չունենա։ Մի հատ մասնագիտական հանձնաժողովի որոշմամբ արժանացել է իրավագիտության մագիստրոսի գիտական աստիճանի, հանրապետության նախագահի կողմից պարգևատրվել է հայրենիքի մատուցած ծառայությունների համար մեդալով, պաշտպանության նախարարի կողմից պարգևատրվել է պաշտպանության նախարարության գերատեսչական ամենաբարձր մեդալով, ազգային ժողովի կողմից պարգևատրվել է ազգային ժողովի բարձրագույն պարգևով ու այլ պարգևներով ու պարոն Վարդյանի գնահատականների կարիքը կարող է քիչ ունի, թե ինչ հատկանիշներ ունի Էդգար Ղազարյանը եւ ոնց է դրսեւորվել։ Դրա կարիքը ես չունեմ, դա գնահատումները վաղուց կատարված է։ Թե ինչ այլ հատկանիշներ ունեմ, նմանակումներ կարում եմ անեմ, բանաստեղծություն կարում եմ արտասանեմ, երգեր կարում եմ երգեմ, լավ եմ անում, թե վատ եմ անում։ Էդ էլ իմ ընկերները կարան անեն։ Ու եթե հանկարծ որևէ մեկը պատահաբար իմ կամքից անկախ հայտնվում այն սոցիալական միջավայրում, որտեղ նաև ինքն է գտնվում, Եթե արդեն մարդու բարոյական հատկանիշներից է գալի, այդ մասին բարձրաձայնվում է։ Գալիս է ինչ-որ բաներ, Նիկոլ Փաշինյանի օրակարգն են սպասարկում, դու ասել ես, որ 21 թվականի օգոստոսի 2-ից ինձ համար ինչ տարբերություն Արամ Սարգսյան, թե նրանցից մեկը, եթե չստացվեն թող։ Ես ինչ եմ ասել, մի անգամ լրագրող հարցնում ասում եմ, եթե թող մանդատները չվերցնեին, թող մանդատները հիմա դնեն, եթե պատգամավորի ֆունկցիա չեն կատարում, մնացել են պատգամավորը, որ ինչ անեն։ Լրագրողը հարցնում ասում է, այդ դեպքում բանը Արամ Սարգսյանը կընտրվեր պատգամավոր։ Ես էլ ասել ինչ տարբերություն իմ համար։ Արամ Սարգսյանը կլինի, թե Արման Վարդան։ Եթե Արամ Սարգսյանը որը էր, Հոպլոն, խոսքը Հոպլոյի մասին է, էլի։ Հիմա որ Հոպլոնն էր պատգամավոր, անվստահության գործընթաց սկսելու էր վարչապետին։ 100% չէ սկսելու, չէ։ Մասնում եթե իրանք չեն սկսում, ոչ թե համատում իրանք հետ։ Միջանոց դա կարող է սկսել օրինակ։ Դες իրա թաղապետին ուզում էին բան անել, մի անգամից ասած բան կան, շանտաժ արած, այն շանտաժն է։ Հիմա ես ասում եմ, եթե ելներ, չսկսեր անվստահության գործընթաց։ Իմ համար ինչ տարբերություն։ Արամ Սարգսյանը չի սկսում, դե մյուսները չեն սկսում։ Տարբերությունը այն ժամանակ կլինի, եթե իրանք գործողությունները տարբեր լինեն։ Կոնտեքստից կտրված ինչ-որ բաներ։ Ու ասում եմ 22 թվեր 21 չի 22-ա, ավերապահորեն վստահ։ Ասում եմ, էդ եմ ասում։ Պարզ բացատրում եմ իմ ցանկացած միտքը, ասում եմ, եզրույթը բառը սահմանադրության մեջ ինչ է գրած, վարչապետին անվստահություն հայտնել, չէ՞։ Այդ անվստահություն եզրույթն է։ Իդեր բանասերա։ Հայերենը ունի հոմանիշներ եւ հականիշներ։ Անվստահություն եզրույթի հականիշը վստահությունն է։ Հիմա ասում եմ, եթե դու
իրավունք ունես որպես պատգամավոր նախաձեռնելու, իրականացնելու, անվստահություն հայտնելու գործընթաց 2021 թվականի օգոստոսի 2-ից, բայց դա չես անում, ակամայից ստացվում է, որ դու վստահություն ես հայտնում կառավարությանը։ Դա դեռ խնդրում եմ ասեք, դուք փորձառու բանիմաց ասացի սխալը ո՞րն է։ Դե ամեն ասած Որ դրանով ես դառնում եմ լեկտի, ասում եմ Էդգար Ղազարյանը շատ է խոսում։ Էդգար Ղազարյանը, ասենք պիտի իրա նման լնես էլի, լես պատգամավոր չխոսես, որովհետև Էդգար Ղազարյանը ի տարբերություն եւ իրանց խմբակցության շատ պատգամավոր, ինտերնետում նայում ազգային ժողովում խորհրդարանական լսումներ, զանգում է գրանցվում է, մի հատ էլ իմեյլ է գրում, չամրվում է, կներեք այս բառի համար։ Չեն պատասխանում իմ նամակին, զանգում եմ ասում գրանցել եք թե չէ։ Էդպես ազգային ժողովուրդը մեմ մուտքի ոստիկանների մոտ արդեն անունս գրածա կարմիր շրջանակի մեջ, հենց ընդից։ Հետո մտնում եմ դալի 2 րոպե են տալի Էդգար Ղազարյանին ընդեղ խոսալու։ Բայց ինքը իրան հեսել է ոչ մի խորհրդանական լսումների չեմ տեսել։ Որ գա բարձրաձայնի տեղում է։ Ու էդի ինքը, այսինքն Էդգար Ղազարյանի այս պայքարը ամենտեղ գնալու, ամենտեղ խոսելու, այսօր ես եմ նախաձեռնել որ գամ ստե։ Ոչ, Դուք եք հրավիրը։ Ես ոչ մի լրագրող ուր է որ ես գնում եմ, անցած ամիս եղել է 56 մենակ հարցազրույց եւ իմ հեղինակային հաղորդումները մի ամսվա մեջ։ Դրանցից ոչ մեկի նախաձեռնողը ես չեմ։ Ոչ մեկին էլ ես չեմ մերժում։ Դիտումների քանակը ինչքան է։ Ամսական 1,200,000 միջինը։ Այս տարի։ Ամիս մենակ YouTube-ը։ Հիմա ինքը դա համարում է թերություն, այն որ իրան չեն հրավիրում, այն որ իրա խոսքը ոչ մեկին չի հետաքրքրում, Ոչ մեկը չի կարդում։ ոչ մեկը չի հրավիրում, ասի դուք դատեկեք մեր տաղավարում եք ձեր կարծիքը ասեք։ Էդգար Ղազարյանի խոսքը անհանգստություն է պատճառում, որտեղ Էդգար Ղազարյանը խոսում է Նիկոլին քննադատում է, դա շատ ինչ թերություն է, բանը, չափազանց շատ է խոսում, ինչը լավ հատկություն չի։ Նիկոլի մասին վատ բաներ խոսալը Լավ բան չի։ շատ վատ բան է, դա նույնիսկ լեկտիություն է։ Պատկերացնում եք ասենք մարդը ինձ ասում է լեկտի։ Եթե հասկանում եք ասենք դրա պատասխանը ինչքան դժվար է տալը։ Հիշեցնեմ Էդգարին, ես միշտ օգնական եմ ունեցել։ Նախ հարցում է դու կուսակցության որևէ կուսակցության անդամ ես։ Ես իմ կենսագրություն իմացող պետք է իմանա, ես այս բանի կուսակցության անդամ չեմ։ Ես իմ կյանքում անդամակցել եմ միայն մեկ կուսակցության, դա եղել է Հանրապետական կուսակցությունը, անդամակցել եմ 2008 թվականին, չզբաղեցնելով որևէ պետական պաշտոն, կուսակցական դառնալուց հետո առաջի պաշտոնը զբաղեցնել եմ կուսակցության մեջ ընդունվելուց 5 տարի հետո, մինչև այդ զբաղվել եմ ակադեմիական աշխատանքով, տնտեսագիտական համալսարանում աշխատելու ժամանակ եմ դառել կուսակցական գաղափարական համոզմունքներից ելնելով։ Եվ իմ կուսակցական պատկանելությունը սառեցվել է կուսակցության որոշմամբ հաշվի առնելով իմ դեսպան լինելու հանգամանքը 2014 թվականին։ Դրանից հետո ես որևէ կուսակցության չեմ անդամակցում։ Հիշեցնեմ Էդգարին, ես միշտ օգնականի մասին եմ խոսում, օգնական եմ ունեցել։ Հաստատում եմ, ինքն էլ լավ օգնական էր։ Դու ում օգնականն ես եղել։ Ես եղել եմ պատգամավոր Աշոտ Արսենյանի օգնականը։ Լավ օգնական է։ Նարեկ Մալյանի Ես իմիջիայլոց ասեմ, բացի պատգամավորի օգնական լինելուց, խոսքը վերաբերում է Աշոտ Արսենյանին, ուրիշ պատգամավորի օգնական ես չեմ եղել։ Ես եղել եմ նաև շատ լավ, այդ իմ կարծիքը չի միայն, շատ լավ դասախոս, շատ լավ մասնաճյուղի տնօրեն, տնտեսագիտական համալսարանում, շատ լավ ֆակուլտետի դեկան, շատ լավ մարզպետ։ 2014 թվականին հանրային ուսումնասիրության արդյունքում ես ստացել եմ լավագույն մարզպետ մրցանակ, պարգևատրվել եմ պետական պարգևներով։ Եղել եմ շատ լավ դեսպան իմ պաշտոնավարման շրջանում, ՍԴ-ում եմ եղել, շատ լավ աշխատակազմ, մասնավոր ընկերությունում Ջերմուկ գրուպում ես այն ժամանակաշրջանում եմ եղել մարքեթինգի տնօրեն, ընկերության բիզնես խորհրդատու, որ այդ ընկերության ոսկի շրջանն է եղել հաջողությունների։ Հենց որ ես ինչ որ եղել եմ, շատ լավ եմ եղել։ Իսկ ինքը օգնական կարող ունենար ոչ թե գարուն օրաթերթում աշխատելու ժամանակ կամ լրագրող, այդ ժամանակի չէր կարող օգնական ունենար։ Ինքը օգնական կարող ունենար, երբ որ նախարար է եղել, երբ որ պատգամավոր է եղել։ Իսկ թե ինքը ինչպիսի նախարար է եղել, դրա մասին մամուլում են գրում։ Իսկ թե ինչպիսի օգնական պատգամավոր է, մեր աչքի առաջ է։
Ես էլ շատ բան գիտեմ նախարար եղած ժամանակներից, բայց դա ես սովորություն չունեմ ուղղակի։ Նարեկ Մալյանին միայն հիշեցնեմ, որ իրեն այդքան ոգևորված 2018-ի ելույթում նաև ասել եմ, ես կուրքեր չեմ ընդունում։ Չգիտեմ ես ինչ է նշանակում։ Չգիտեմ, այդ 2018-ի ելույթում Նարեկ Մալյանին հիշեցնեմ, որ Նարեկի վերաբերյալ ես ծիրավասու չեմ համարում պատասխանեմ, ինքը կարծում եմ եթե հարմար գտնի կպատասխանի։ Եվ հետո Էդգարն ու Նարեկն են ինձ պարտադրելու այսօր անել մի բան, ինչին ես չեմ հավատում։ Ում են պարտադրելու։ Ով ասում է պարտադրել։ Ես կճնշեմ այդ падգամավորներին, իբրև դուք եք ասում են Նարեկը, դե արի ու ինձ ճնշիր։ Նարեկը հաճախ նաև լկտի անում է։ Իհարկե սրանք Նարեկը կպատասխանի, հետո ես Նարեկի հետ էլ հարցազրույց կանեմ։ Ասում է 200 խապել են ավանտուրիստի նման եւ այլը։ Սիրով ասում եմ, լկտիություն նրա հետ կարող են մրցել միայն քպական մի քանի падգամավորներ։ Թող ձույն չգա Նարեկ Մալյանի, Էդգար Ղազարյանի գլխին։ Պետք է Սուրենյանը պետք է ասել, թե ինքն չի ասել, չեմ անում։ Այդ Սուրենյանով է, այն եղանակի տեսության է բանը, ձյուն գալու հարցերով են ասբաղում։ Բայց թող չափերը իմանան։ Կես օրակարգով հասարակությանը մոլորեցնող ԿՊ-ն հերիք է։ Դες ասում եմ, որ պետք է չափերը իմանան։ Ես շատ լավ գիտեմ իմ չափերը սահմանված են Հայաստանի Հետո նույնիսկ անդրադառնում է, չգիտեմ ինչի։ Վերջերս է երրորդ նախագահ ասաց, որ իշխանափոխության ծրագիր ունեն մինչև 2026 թվականը։ Հայական հայտարարել է, որ ոչ մի ընդդիմադիր ուժ միայնակ իշխանություն չի կարող անել, իշխանափոխություն։ Ուրեմն այդ ծրագիրը կներկայացվի, կտեսնենք։ Վստահ եմ, այդ ծրագիրը հենց այսօր իմպիչմենտ սկսելը չէ։ Ինձ համար այս թեման այլևս փակված է, փակ է, որովհետև Հայաստան դաշինքի եւ երկրորդ նախագահի դեմ կազմակերպած այս արշավը բարոյական չէ։ Ինչը բարոյական չէ, արդյունավետ չի լինելու։ Հայաստան դաշինք, երկրորդ նախագահ, իրար եք անում։ երրորդ նախագահ, ասեք, ես ուզում եմ անամ երրորդ նախագահը ինչ կապ ունի այս խնդրի հետ։ Երկրորդ նախագահը ինչ կապ ունի։ Իրա դեմ ես անում։ Ասեք, ինչի՞ց է։ Այս ուզում եմ պաստանամաբանություն, չէ՞։ Դուք ուզում եք փչացնեք, ասում եմ մեր առ։ Այսինքն որ ես ո՞ւս կարամ, բազա, ես ո՞ս կարամ։ Շատ գիտեմ այդ աղվանին հիմա հարցեր։ Հիմա ասում եմ, ասեք ինքը եթերում խոսել է, ընտրել է, ընդ որում իմանալով իմ տեղը, հեռախոսի համար, անձնական շփումը չէ ունեցել, որ իմացել այս կարում եմ երկեմ։ Բանա չի կարող, եթե ընտրել է հանրային հաղորդակցման այս ձևը, ուրեմն այս ձևով պետք է պատասխանը ստանա, չէ։ Ես ուզում եմ հիմա իմանամ, ասենք երրորդ նախագահը կամ երկրորդ նախագահը Իրաստանիկը այս ամեն ինչը արձագանքել է ինձնից ստացած նամակին ի պատասխան։ Ես ուզում եմ իմանամ իմ գրած նամակի մեջ երկրորդ նախագահի մասին, երրորդ նախագահի մասին, որտեղ է գրած։ Պաշտոնյա ես, ազգային ժողովի պատգամավոր, քաղաքացուց նամակ քո գործունեության վերաբերյալ։ Պետք է նամակին պատասխանես։ Անես ոնց որ ենթադրենք Թաքուի գրել ասել, պարոն Ղազարյան, մենք կիսում ենք Նիկոլ Փաշինյանի հայացքները, այն ինչ որ տեղի է ունեցել, չնայած ինքը շեղվել է կառավարության ծրագրից, բայց լավ արել որ շեղվել է։ Մենք վարչապետին անվստահություն հայտնելու հիմքեր չենք տեսնում։ Տես պիտի գրես։ Եթե գրում ես որ հիմքեր տեսնում եմ, հայտարարության մեջ գրածա որ այսօրվա այդ հիմա ասենք ինչ պիտի եթե իմ նամակին տես ինչ եմ վախենում իս պատասխանելուց որտեղ եթե իս պատասխանել պիտի գրել ինչ որ իրանց հայտարարության մեջ Հայաստան խմբակցության գրածա չէ որ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու իրավական եւ քաղաքական հիմքերը արկա են բայց արկա են իս նամակից ինչ պիտի պատասխան քաղաքացին քեզ գրել է երկրորդ նախադասությունը ինչ պիտի լիներ Գնա ավանսով 8 հատ պատգամավոր բեր, երբ որ 8 հատ պատգամավոր կբերես, դրանից հետո կբազմի 20,000 մարդ կբերես, բազմություն զանգված։ Դες բան կարար գրել նամակի մեջ։ Բայց նամակը քաղաքացի ստանում է պատգամավորից, նամակ ասում է ես չնայած գտնում եմ որ դուք ճիշտ եք ասում որ արկա է հիմքերը, այդ մենք ենք արձանագրում։ Բայց դու քաղաքացի գնա պատգամավոր բեր։ Ասենք լավ, եթե ես կարամ պատգամավոր բերեմ, բայց չես ուր տանեմ։ Եթե ես եմ պատգամավորների շարժը անում, չէ, եթե մտիս պատգամավոր եմ բեր, դու ես պատգամավոր։
Եթե դու մտածում ես, որ ես պետք է պատգամավոր պիտի բերեմ, բայց մտածում ես քեզ ինչ պիտի անեմ։ Ու տանեմ։ Ոնց տանեմ, ինչի տանեմ։ Ասում ես ստիպել, ես որ քեզ բան ստիպել եմ։ Հիմա մի օկիկա էլի եմ ուզում կարդալ, ես Արևիկ Պետրոսյանը չգիտեմ ով է, բայց ինքն է, մենակ ինքն է sense հարցեր ուղղում։ Ղազարյան, դու մտածում ես բոլորին կարաս ամեն ինչ ասես, բայց երբ քեզ հակադարձում են, շատ ես վիրավորվում ու բարձր ձայնով արտահայտվում։ Դզեցիր հարցը թե կրկնեմ։ Չէ, կգնելու կարիք չկա։ Բա ասենք մարդը ինձ ասի լեկտի, ես էլ բան անեմ, դες նորմալ բան։ Բայց Ղազարյան, դու մտածում ես բոլորին կարաս ամեն ինչ ասես։ Ես ամեն ինչ չեմ ասում։ Ես այն ինչ որ պետք է այդ եմ ասում։ Այդ ամեն ինչ ասում է Ալեն Սիմոնյանը։ Այդ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը, այսօր մեր հարցազրույցը Տիկին Արևիկը թող դնի մեր այսօրվա live news-ի թողարկումը սկզբից նայի։ Որտեղ տեսանյութեր կար, թե Նիկոլ Փաշինյանն ինչ էր ասում։ Ու ինչ է ստացել դրա դիմաց։ Շատ դաժան է իրավիճակը։ Ես եթե որևէ մեկը ֆունկցիոնալ, իմը ասենք, օրինակ քննադատության ի պատասխան ասում են, չէ՞։ Ասում են, եթե մեզ պետք է 36 պատգամ, քննադատում են։ Ջախջախում են։ Սա տեղյակ չէ, 36 պատգամավորը պետք է իրավական գործընթաց սկսելու համար։ Որոշման հասնելու համար ձեզ պետք է 54 պատգամավոր, 60 ստորագրություն միջև, նկատելի է չեն խոսում դրա մասին։ Մինչև այդ խոսում էին, չէ՞, բայց 6 ամիս է չեն կարող անվստահություն հայտնենք։ Մեզ 36, արդեն կամած այդ իրենց թեզերը ջարդվում են։ Դե դու բանավեճի։ Բայց քանթը գնացել ենք, ասել ենք, գնացել հասել ենք ազգային ժողով։ Դե դու մեկ իշներ ազգային ժողով, այդ նամակը բացել մեր աչքի առաջ, ասել է բերել ես նամակ ախպեր։ Մանավանդ ճանաչում են, չէ՞ մեծ մասը։ Բայց ասել, նաթելբեր այդ նամակը տեղում կարդանք։ Լրագրողներն են ներկա են։ Մի պատգամավոր կարար համարձակվելի մեր այդ նամակը կարդար։ Նարեկը Մայլյան ասաց, բանում է Կամեր 23 ակումբում գարեջուր եք հյուրասիրենք, վիսկի եք հյուրասիրենք։ Եթե հարցեր ունեք, եկեք միասին քննարկենք։ Դե դու գայմ այդ քննարկեինք։ Բա, իսկ որտեղ է ձեր չափերը չեք իմանում, հա։ Նույն չափերը գրած է Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ, դա Հայաստանի բոլոր քաղաքացիների համար նույն չափերն է։ Գիտեք, հարգելի պատգամավորներ ընդդիմադիր դաշտի, դուք շատ նեղանում եք իսկապես, երբ որ ձեզ ինչ-որ բան են ասում։ Նույնպես եմ կրկնում, աշխատեք տենց չլիներ։ Որտեվ այն ինչ որ դուք այսպես կոչված իշխանություններին պիտի ասեք, վախենում եք ասել։ Ճիշտ է, մեկ հլում եք գրավոր ընդեղից մի 3 րոպեանոց բան եք կարդում, բան։ Բայց այդ էլ են չափած ձևած, որ հանկարծ ձեր վրա ոնց որ այսօր, հա, չանեն, ձեզ չպարտադրեն կամ ձեր անցյալը չսկսեն փորփրել։ Հատկապես նրանք, ովքեր նախարար են եղել երկար ժամանակ, էլ են բնակավարներում սոցիալ, գիտություն, կրթություն եւ այլը։ Հավատացեք, որ Նիկոլը որոշի, որ այդ թվերի գործերը մի հատ նայի։ Եվ դուք դա լավ գիտեք, չէ՞։ Ասում եմ եղել են նախարարներ, որոնք 6 անգամ թե 7 անգամ նույն նախարարությունը ստանձնել են։ Տեսեք, 7 տարի է հավքնիր թևով, ոցնիր պորտով դրանցի ծպտում դուշ չի գալի։ Վստահաբար գործարքի մեջ են, տանում են հատկատնել տալիս են։ Մտածված անուններ չեմ տալի։ Դե լավ, դուք էլ եք նույնը։ Մի տարբերությամբ, գիտեք, մարդը ունի պարտավորություն, սահմանադրությամբ իր վրա դրված։ Մարդը ունի իր պաշտոնից ելնելով հանրությանը ծառայություն մատուցելու պարտավորություն։ Եվ այդ պարտավորություններից թիվ մեկը այն է, որ եթե դուք իրավունք ունեք անվստահություն հայտնելու մեկին, ով շեղվել է ծրագրից, դա անեք։ Եթե դուք անեք դա ամենասկզբից, ապա վստահաբար այն ծանր խնդիրները, որ առաջացան, չէին առաջանա։ Այն ծանր հետևանքները, որ մեր համար տեղի ունեցան, տեղի չէին ունենա։ Եթե 21 թվականին թեկուզ ընտրվել էր 22 թվականի, երբ որ 1 տարին լրացել էր, դուք անմիջապես սկսեիք անվստահության գործընթաց,
ուրեմն հոկտեմբերի 6 պրագային չեր լինի։ Դուք ամեն ինչ թողտվության թույլ եք տալի, որ ինքը անի ու ելնում եք ուղղակի խոսում եք։ Մի խոսացեք։ Դուք դրա համար իրավունք ունեք գործընթաց նախաձեռնելու։ Դա արեք, որ հանրությունը գոնե իմանա, որ դուք դրան համաձայն չլինելով հանդերձ, որ տեսնում եք, որ այդ մարդը ծրագրից շեղվել է, դուք ձեր պարտավորությունը կատարել եք։ Նույնիսկ եթե չհաջողեք, դրանում ձեզ ոչ մեկը չի մեղադրի, բայց դուք ես ոնց եմ ասում այսօր արդարանում, օրինակ, երեք նույն օրը Սեյրան Օհանյանն էլ է 18 թվականին բան գրել, ես էլ եմ գրել։ Սեյրան Օհանյանը գրել է, որ կեցցե Նիկոլը, սա է մեր փրկությունը, ժողովուրդը, սրանից հետո մենք ունենալու ենք միայն հաղթանակներ, հաջողություններ, բացեք, կարդացեք։ Նույն օրը, նույն ժամին երևի, ես գրել եմ, որ Նիկոլը գալիս է Արցախը ծախելու, Արցախը տալու է, հայրենիքը ծախելու է, շատ զոհեր ենք ունենալու, նույն օրը, գեներալ գնդապետ, պաշտպանության նախարար, շտաբի պետ, կամանդոյշի, մամանդոյշի, հասկանում եք, չի կարեցե, տեսնի թե այս գործընթացները ուր են գնում։ Ես տեսել եմ։ Ավելին, ասում է այս բազմությունը, ցենց աշխարազոր կնախանձի ամենաուժեղ հրամանատարը, այս բանակով ասում է ամեն ինչ հաղթանակների կար։ Դա հիմա դուք ինչի եք դա արել։ Էլի ակնկալիք եք ունեցել։ Քավլիցի, հավատացեք ես որևէ մեկին չեմ ուզում վարկաբեկել, միլիոններն են այդ ինձ կանչել էին, համոզում էին մարդիկ, որ Գառնիկ հասկացի, կարևորը Սերժից ազատվելն է, եւ դա արել են մարդիկ, ովքեր ում Սերժը կյանքն է նվիրել, հասկանում եք։ Հիմա անուններ չտամ, էլի չտա։ Ես բացատրում եի, լավ դուք դες մտածում եք, որ այդ մարդը այս գործը սխալ է, գնայիք նստեիք, հետը խոսայիք, բայց չի չեք գնացել խոսացել։ Հրապարակավ մեկ ու սուտի բան են ասել, եթե այդ սուտի բանն էլ ինչ-որ մեկն էլ ինչ-որ հետ ինթվով ասում են տես այս նախադասության մեջ, ասելով սա, ի նկատի ենք ունեցել այս սա, որ այսօր ես ի տարբերություն ձեզ, սևով սպիտակի վրա շատ պարզ ու հասարակ գրել եմ, մտքերս շարադրել եմ։ Հիմա ովքեր որ հաստատ կլսեն, որտեղ այդ մարդիկ հաստատ հետևում են, հասկանան թե ես անուն ուրախեցեք, ձեր անունները չեմ տա, որ կանչել ինձ համոզում էիք, որ Գառնիկ, կարևորը Սերժ Սարգսյանից ազատվելն է։ Ես էլ ձեզ հարցնում եմ, ախր ինչ է արել, կարաք բացատրեք։ Ես օրինակ ասել եմ ինչ սխալներ է արել, սահմանադրությունը պետք է չփոխեր, սա պետք է չփոխեր, նա պետք է չփոխեր, այս կադրերը պետք է չաներ, այս բաները պետք է չաներ, հա, բայց դուք էլ եք այդ նույն սխալները արել։ Ընդ որում ձեր ժամանակ շատ ավելի վատ, ձեր էլի կադրային եւ մյուս հարցերը։ Չէ՞ որ դա էլ եմ ասել։ Բայց մաքսիմում կդիմանա 2 ամսից 6 ամիս Նիկոլը։ Որից հետո հասկանում ես, դեռ մարդ կան նույնիսկ ասում ես սաղ իմ կոնտրոլի տակ է, դու չես հասկանում բա։ Լավ եղել են այդ զրույցները, դուք էլ շատ լավ գիտեք, հիմա ուղղակի ցավ եմ ապրում, ցավ։ Եվ հատկապես նրանցից ումից չէի սպասում, որ հետագայում իրանց սենց կպահեն։ Ես ընդունում եմ 10 թվականին կարող է սխալվեին, այդքան մարդ էին տեսե իրանք Mēs որ դաժան է իրականությունը, պարոն Ղազարյան։ Ոչ, կփոխենք։ Մեր գործն է։ Դժվար գործ եք նախաձեռնել, հենց այս իրականությունը փոխելու համար, որտեղ մենք այդ իրականությունը ի տարբերություն շատ գործընկերների, այդ իրականությանը չենք հաշտվում։ Չենք ասում, որ ԿՊ-ականները շատ են, իրանք համառ են, իրանք միասնական են, իրանք խմբար, իրանք կարան մեր ժողովրդի տանեն կոտորեն, սահմանադրական կարգը տապարեն, քանի որ իրանք շատ են, ուրեմն թող իրանք բնան։ Մենք ի տարբերություն իրանց չենք հաշտվում այդ իրականության հետ։ Կարող է իրականությունը իրանց համար շատ նպաստավոր կյանքի որոշակի էտապներից ելնելով պայմաններում միջավայրաստեղծ է ու հարմարվել է այդ միջավայրին շահեկան է։ Բայց մեր համար շահեկան չի։ Ամեն ինչը բանավոր խոսում, ամեն ինչը սկսվեց
Ռոբերտ Քոչարյանի ասուլիսից։ Հայ ժողովրդի պատմություն հիմա բաժանվում է երկու շրջանի։ Մինչև Ռոբերտ Քոչարյանի ասուլիսը եւ Ռոբերտ Քոչարյանի ասուլիսից հետո։ Այդ ձեր համար։ Մեր համար դա լրիվ այլ խնդիրների առաջացնող երևույթ է, թե ոնց է որ առաջնորդ է մարդը քաղաքական ուժի, բայց 2022 թվականի սեպտեմբերի 20-ի կինո Մոսկվայից հետո մինչև 2025 թվականը Հայաստանի կյանքի վերաբերյալ ոչ մի իրադարձության վերաբերյալ հրապարակային կարծիք չունի։ Այդ ձեր համար է առաջնորդ, մեր համար սովորական հանրային ծառայողը կամ քաղաքական գործիչ է, որի լավն էլ է գնահատվում, վատն էլ է տեսանելի։ Ու մենք այն էլ կարանք ասենք, լավ ասելուց ձեզնից լավ ենք ասում, որ դուք չեք էլ իմանա, թե Ռոբերտ Քոչարյանին լավ բան ոնց կարելի է ասել, ինչ որ մենք ենք ասում, բայց ոչ է զոմբի ենք, որ 3 տարի մարդը ընդհանրապես կարծիք չհայտնի ու ասենք ինքը դաշտը թողել է մյուսներին, շատ շնորհակալ ենք, որ դաշտ թողել մյուսներին։ Արցախը Նիկոլ Փաշինյան հոկտեմբերի 22 թվականի հոկտեմբերի 6-ից հետո մենք կարծիք լսել եք առաջնորդից։ Ինձ հետ է հուզում, իրանց համար կյանքը բաժանված է երկու շրջանից, ամեն ինչը սկսվեց ասուլիսից, ձեզ է թվում, կարող է մեզ ուրիշ բաներ է թվում, որ ամեն ինչը սկսվեց անկախնիկի մասին օրենքի ընդունումից, որից հետո Հայաստանի բոլոր առևտրային բանկերի շահույթները 3-ից 4 անգամ ավելացավ, այդ թվում է երկու բանկի, կարող է այդ օրվանից սկսվեց ամեն ինչը, 2022 թվականի հուլիսի 1 օրենք հետ վաղ ուժի մեջ մտե հոկտեմբերի 6-ից առաջ Երանի քեզ ասում է պապ չես սպանել, դեր չես սպանել, խիղճ էլ հանգիստ, այսօր Սարոյան եղբայրներից, երբ որ Գևորգը Հայկին ասում է, Երանի քեզ ասում է դեռ շատ բաներ չգիտես, բա որ նրանք էլ իմանաս, ոնց ես դիմանալու, ոչինչ, կդիմանանք։ Սա է այսօր ինչ-որ բան կա ասելու պարոն Ղազարյան, շնորհակալ, այսօր ագին երկար պարոն Ղազարյանի հետ նստեցինք, շամ 22 րոպե, բայց անհրաժեշտ են այս բաները, որ պատգամավորները, երբ որ նամակով պատասխանում են, գրավոր թե բանավոր, իսկապես նստեն մի հատ խորհեն, ամոթ չի նաև զանգեն, հարցնեն, խորհրդակցեն, օրինակ Նիկոլը, որ այսօր զայրացած սենց ասում էր եւ այլ Արարատ Միրզոյանն էլ ընդ հելավ վերջում էլ մի հատ շինծու հարց տվեցին պատասխանեց Հայաստանը երբեք չի ճանաչել Արցախի անկախությունը դեռ բոլոր ժամանակներում դա տրված է բայց եթե այն ժամանակ որ նոր դարձել էր վարչապետ ես չեմ վարանում ասել որ այո ես կոնկրետ մարդկանց հետ բան եմ ուղարկել որ արա լավ է ինչ անում չես անում, այդ քո խնդիրն է, բայց գոնե Արցախի հարցով, եթե զզվում ես առաջին, երկրորդ, երրորդ նախագահներից, գոնե Արկադի Ղուկասյանին կանչի իր հետ քննարկի Արցախի հարցը, եթե քննարկել, եթե տեսնել, բա դուք պատկասվեք 18 թիվ, մեկ էլ 20 թիվ, երբ որ եթե մեկ Արցախում էշշ գոռում եք Արցախ Հայաստանը ու վերջ, Էլի Հայաստաներում վերջ, բայց այդ վաղ չգիտեիք իսկապես, որ ասենք, բա մինչև այդ աշխարհը չի ընդունում, դա Ադրբեջանի տարածքային կա բանի Ալմատի հռչակագիր, բա դարել եք վարչապետ կա, արա գրել կարդալ գիտեք, չէ, վերջապես թղթակցու եք աշխատել, թղթակից եք աշխատել, արա վերցրեք այդ թղթերը կարդայիք, ու այս ժամանակ ասեք ժողովուրդ ախր Ալմատիո նախկինները Արցախը տվել են էլ չտանեիք այդքան երեխա սպանեիք գիտեք հիմա գոնե եթե մեր այս պատգամավորները այդ խնդիրները նրանք ինչի են գալիս տես լկտիկ կանգնում ու ասում որտեղ մենք ենք մենակ հագատարցում Իսկ իրանք պատգամավոր են, ավելի մեծ հնարավորություններ ունեն, ավելի մեծ եւ այլ իրանց հանրությունը ասում է բենամուկի, կալամբուկի, հա։ Դուք էլ ասեք այդ մասի։
Եթե հիմնավոր չգիտեք, ասեք ես կգրեմ այդ սաղ։ Կտամ, ձեր անունից հրապարակեք։ Հա կարդացեք, տեսեք, եթե սխալ բան եմ գրում, ասեք Գառնիկ, էսի սխալ ես գրել։ Թե չէ, ճորում խոսալ, ով ասես կարող է։ Ով ասես կարող է։ Դե, այսքանը մնաք